Հետո շարունակվում է դաժան, դաժանակիր, այն մեջտեղի հատվածը, որը մեզ տանելու է հետաքրքիր քարուքարապներով, բայց այս պրելյուդիան, որը սենց թեթև, այսպես, նու, ներածական է, այս ներածականից այսօր մեզ ներկայացրեց Միքայել Մինասյանը. Մարտիկան այդ անունը լսելիս շատ-շատ են վատանում, Մարտիկան նույնիսկ իմ վիդեոներն են կտրտ, սորի, իրանք Մարտիկ չեն, պրոստը էակներ են, որոնք, չի գիտեմ, քանի բջիջներից են բաղկացած, իրանք այս վիդեոները կտրում են, ասում են, Աննան ասեց Միքայել Մինասյան, ուրեմն ինքը Միշիկի Մարտնա, գրանցեք, խնդրում եմ, այս հատվածը կտրեք, տեսքը սիրուն լինի կարևորը, տեսակ, այսենց, սրանից հետո իլի տենց կտրտեք, չասեմ ինչ հարավարի, համենայն դեպս ես շարունակում եմ իմ գործունեությունը, շարունակում եմ մինչ այն պահ, երբ որ Թավշյա Զարազն իր գունավոր հեղափոխական բոլոր երանգներով, որոնք մոխրագույնի 50-ից ոչինչով չեն տարբերվում, կբարեհաճեն լքելու մեր մայր հայրենիքի տարածքները, առավել ևս Արցախի տարածքները, որտեղ իմ սիրտը հանգիստ չի, ամեն ինչ ինչ որ կատարվում է Իրանում, ինչ որ կատարվում է Թուրքիայում, ինչու որ այսօր հանդես է գալիս Ադրբեջանը, որին ես կանդրադառնամ այսօր, որտեղ այս ամենը մեզ սպառնում է բավականին լրջագույն զարգացումներով, ու ես չեմ ցանկանում, որ այդ լրջագույն զարգացումները տեղի ունենալիս, մենք ունենանք լևոնական 90-ականներին հիշեցնող իշխանություն, լևոնական 90-ականները հիշեցնող տնտեսություն, իրավիճակ, որտեղ մենք չունենք դիվանագիտական որևէ առավելություն մեր ավանդական դաշնակից երկրների հետ, դաշնակից ոչ թե մեր գլխի տեր, մեր գլխի դայակ, մեր գլխի մայակ եւ այլն եւ այլն, այլ դաշնակից երկրների հետ, ըստ որի մենք կարողանանք բերել ցանկալի հետևանքներ, աստված չանի, եթե հանկարծ այդ զարգացումները իրականանան։ Այնպես որ ես իմ Փայ Օլիմպոսից վերցրած այս ջահը ես տանելու եմ մինչև վերջին ֆինիշնյա լինիա, ու այդ ֆինիշնյա լինիան, ցավոք սրտի Նիկոլ ջան, այն նույն ֆինիշնյա լինիան է, որտեղ քո որպես վարչապետի քաղաքական կարիերա ունենալու է իր տրամաբանական ավարտը, որտեղ բոլոր անտրամաբանական բաները սովորաբար ունենում են տրամաբանական ավարտ։ Այդպիսին է կյանքի օրենքը, ցավը տանեմ, այդ հասկանալու համար պետք է Պլատոն կարդալ, այլ ոչ թե այտենց նստել ու ինչ-որ Ֆրեդից մտքեր արտագրել, թխել ու ընդհանրապես դու տենց զրպարտություններ գրելուց շատ էլս արտագրել, այսօր Միքայել Մինասյանը հայտարարեց քո հերթական զրպարտչական գործունեության մասին ու խոստացավ, որ ինչպես որ այսպես Վիվալդինը մի քանի մասերով գեղեցիկ կոմպոզիցիաներ ներկայացնում, որ այսօրվա լայվը իր պրելյուդիան է, դրան շարունակելու է, հաջորդելու է ավելի ներածական, ավելի խոր, ավելի ներկայանալի բովանդակություն, ըստ որի այն ամենը, ինչ որ մեզ ներկայացվեց սկզբում այսօրվա իր լայվում, հատիկ-հատիկ, շիվ-շիվ, տերև-տերև, կամ ինչպես ասում է, Աննա Հակոբյանը ինչպես ասում է, հատ-հատ, կամ դուք ասում ես թաթիկ-թաթիկ, կոպեկ առ կոպեկ, չգիտեմ, ասենց, ոբշեմ, հասկացար ինչ մասին է խոսքը, մաս-մաս իրանք վերցնելու են, ու գեղեցիկ-գեղեցիկ փաստարկներով, առանց զրպարտությունների, առանց քո նման ղժղժ հիմար լայվերի, առանց քո նման հրապարակներ լցնելու, առանց քո նման ֆեյքեր բանացնելու, ինչ որ տարօրինակ կերպարանքով ծյոջերի լայվեր ու կարտոլ քիսոների լայվերի հետևում պաշտպանվելու, սովորական դեմոսային պայմաններում, ինչի ընթացքում իմ նման կերպարներն են իհայտ գալիս, ում դու պիտակավորում ես ռոբե սերժական միշկագեն, anyway, դեմոսը ստեղ ակյանգոչ միտեղ չի գնացել, ու դեմոսը, երբ որ Facebook-ից օգտվում էր, քո նման պոպուլիստական կայֆերի վրա կայֆեր վառելու համար, դու հլը կտար ասելով ի նկատիուներ կլյաուզա, ընդ որում շատ տարօրինակ պայմաններում, հա, որի հետևանքով ինչ-որ նիվա էր ձեռք բերում, հետո նիվան վառվում էր, նա, հիմա այն օրը ասեցի, չէ՞ քեզ, եկելը քո նիվան վառելու ժամանակը ցավը տան, թե դու քեզ լավ չես պահում։ Այսպես, այսինքն կիսաջրիկավար եմ ներկայացնում, որովհետև բավականին լուրջ է իրավիճակը, բայց ես դաս թեթև ձեռքով եմ ուզում ծանր բաները ներկայացնել, ոնց որ ասենց թեթև ձեռքով, որ բուժքույրերին, որ ասում են, այս ինչ թեթև ձեռք ունի, բան Իրաքից արունա վերցնում, հա, հետնե շոկոլադ եմ ուզում տամ, որ ոչ մեկ չուժատափի, մարդիկ անունից ուղեղի ցնցումներ են ստանում, մարդիկ անունից գնում ամբողջ լայվեր են անում այն մասին, թե ինչպեսի ցնցումներ ստացան իմ լայվից, but it's okay, you will all survive, հատկապես նրանք ձեր մեջ, ովքեր իրանց կարծիքով ունեն բժշկի կոչումներ, survival skills. Լավ եղեք ժողովուրդ ջան, լավ չի վատ ելնելը։ Ուրեմն,
չգիտեմ որ ծայրից սկսեմ, սկսեմ նրանից, որ ֆիգե, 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 ֆիգե ղապիմ, ֆիգե մետաֆորումը, այդ է ֆիգե, շեղում է, այս մեր աղբերի կը չթողում ջղային բաներ, ահ, կողքս բարկեցիր, օքեյ, ջղային բաներ չեմ խոսա, ուրեմն, չգիտեմ ներքաղաքականից սկսեմ, թե արտաքաղաքականից, երևի ավելի տրամաբանական կլինի ներկայացնել լրահոսը այնպես, ինչպես որ ներկայացավորվա ընթացքում, հրաշալի, ողջունելի, հիասքանչեր Արթուր Դանիելյանի ստատուսը, հրաշալի, ողջունելի, հիասքանչեր առավոտյան արթնանալ ու սուրճի հետ միասին Facebook-ում կարդալ Արթուր Դանիելյանի ստատուսը, որտեղ շատ նշանային ձևով ներկայացվում է ամբողջ ընդիմադիր դաշտը, մեկ ստատուսում ներկայացվում է շատ դրական շարժերով, ներկայացվում է այնպիսի դինամիկայով, ըստ որի մենք տեսնում ենք այդ տրամաբանական կազմավորումը ընդդիմության միաբանվածությունը, որի մասին ես շատ-շատ եմ շեշտել եւ ես շատ-շատ եմ ողջունում, որ հենց երիտասարդ սերունդ երիտասարդ դեմոսային մտածելակերպ ունեցող մեր հայրենակիցները իրենց ձեռքին են վերցնում թավշյա խավարամտության դեմ լույս տածելու ջահը, ըստ որի իրենք շատ նշանային ձևով եւս իրենց գործունեությունը ավելի խոր իմաստ ձևով տարածել են եւ շարունակում են տարածել նաեւ Արցախից, հրաշալի է, սփյուրքը ձեզ հետ է, չնայած այդ հայտարարությունը ինչ որ տենց շատ է ծամծվել, ինչպես որ շատ գեղեցիկ այլ հայտարարություններ Թավիշի կողմից, բայց մենք չարի ձեռքում չենք թողնելու մեր գեղեցիկ հայկական լեզվամտածողական համակարգերը, մենք դրա copyright-ի իրականներն ենք, այնպես որ դա պահպանելու ենք։ Հետո ես տեսա հրաշալի, հիասքանչ, շատ ողջունելի, հրաշալի ձևով կառուցված, բացատրված Արփինե Հովանիսյանի գրած հոդվածը առայն, տայի, թե ինչու եւ ինչպես պետք է հեռանա, Նիկոլը որ ժամանակն է իր հրաժարական տալու եւ այլն, դա հրաշալի էր։ Այսինքն այս տենդենսները նկատում եմ Հոյդայի հայտարարությունները, որոնք մտահոգված են թե Արցախի իրավիճակով, մտահոգված են թե սփյուռքահայության իրավիճակով, մտահոգված են Հայաստանի Հանրապետությունում տիրող վակխանալիա իրավիճակով, այն հեղափոխության պահպանակներ, իրան կարգին չպահող ԿԳՄՍ նախարար, իրան շատ անկարգ պահող Զարե Սինանյան այն առումով, որ իբրև թե եկել է սփյուռքի հարցեր լուծելու, սակայն ինքն էլ հենց ընդունում է, որ ինքը ներկայումս ղեկավարում է Սփյուռքի հարաբերություններ, Սփյուռքի հետ հարաբերությունների գերատեսչություն այնպիսի մի երկրում, որը պատրաստ չի ընդունելու հայրենադարձություն իրականացնելու, պատրաստ չի ընդունելու մեր հայրենակիցներին տարբեր տարածաշրջաններից, հատկապես դա շատ տագնապալի է, որովհետև Լիբանանում այնպիսի իրավիճակ է, որը իհարկե չի կարելի թույլ տալ, որ հանկարծ Լիբանանի սիրիացումը կամ Լիբանանի իրաքացումը ունենա ահավոր դժբախտ հետևանքներ Լիբանանահայ համայնքի համար, հատկապես այն լույսի ներքո, որտեղ երեկվա լայվում ես նշեցի, երբ որ Գերմանիան եւս Հզբոլային հայտարել է տերորիստական կազմակերպություն, դա նշանակում է, որ կոնկրետ հարցակում կգնա նաեւ Լիբանանի տարածքում, ես երեկ շատ հանգամանալիորեն ներկայացրել եմ, ինչու է այդ հարցակումը հղի շատ վտանգավոր հետևանքներով նաեւ մեր տարածաշրջանի համար եւ Արցախյան հիմնախնդրի համար, չեմ ալայ նորից կկրկնեմ, բայց հետո չասեք այդպես երկար է լայվը տես կոմենկոն կամ այդպես վերջում էլի այսպես նախադու ինչպես որ կգա։ Նրանից հետո հետաքրքիր դինամիկա սկսեց զարգանալ, նրանով որ նորից Թավշյա իշխանությունները շարունակեցին այդ տոնայնությամբ, իբրև թե իրենք հեսա յուքոմով, չգիտեմ ինչով, իրենք մտել են յուքոմի տնօրենի տուն, ԱԾ են ուղարկել, հերթական տուշոնկա պարտին են կազմակերպել, կեղծ ինչ-որ պատրանք, իբրև թե Նիկոլը նույնիսկ կորոնավիրուսի ժամանակ մրտնչում է, ընդդեմ չգիտեմ ինչերի ես կոմենկոմ, բայց չգիտես ինչ է ընդդեմ թանչիների ու չգիտեմ ինչերի պայքարը, հետաքրքիր ձևով զուգորդվում է նրանով, որ ինքը իր անանուն գրված հոդվածներով, իր մամլոքարտուղարը մի քանի հոդվածներ խախտելով քրեական օրենսդրության ու նաև սահմանադրության հայտարարություններ է անում յուքոմի վերաբերյալ կատարվող քննությունների ընթացքում, ըստ որի ամբողջ ընդդիմադիր դաշտը, այսինքն այն լուրջ ընդդիմությունը, որը իրանք արա ցալի սիրուն ուղարկի
բոլորը հանկարծ այդ գործի ֆիգուրանտ են, բոլորին պետք է ասֆալտին փռել, պետք է գնալ ընկերության տնօրենի տունը խառնել, պետք է ընկերության ներկայիս տնօրենի դեմ խուզարկության հրամայական ունենալով հանդերձ գնալ նախկին տնօրենի տունը քչփորել, հետո վերցնել այդ տնօրեններից մեկի ես արդեն շփոթվել եմ, հա, որովհետև այն ստեղծագործությունը կատագլիզմի, որ Նիկոլի, ինչ ասեմ, ինչա ֆրենիկ, հունարեն բառը սկիզոֆրենիա, ինչ անենք հիմա, այսինքն տորմուզը կորցրած վիճակներում, այտենց է թարգմանվում այդ բառը, ինքը այս տնօրեններից մեկի վարորդին է ձերբակալել տվել, ես շատ եմ տեսնում այստեղ այդ սպայկայի նման դեպքերը, սպայկայի դեպքում ևս կալանքի տակ էին վերցվում ավելի այսպես երկրորդական, երրորդական դեր ունեցող մարդիկ, ում հետո որոշակի ճնշման ազդեցության տակ, որի մասին ճնշման որակի մասին մենք լսել ենք ՀԿՑ-ի ղեկավարի գաղտնալսումներից, որ իրանք նույնիսկ Խաչատուրովի մասին են խոսացել, այսինչ ինքը փագեն երկու օր կամ ընդ երկու շաբաթ իրեն սենց կանենք, ինքը դա ինչ որ պետք է սաղ գծակվի կազմին նմանի մնա, ատենց այսինքն այդ նույն գաղափարախոսությամբ իրենք ձերբակալել են Մանուել Գրիգորյանին, օրինակ գեներալ, որպես ի վերջինս, հա, ցուցմունքներ տա ճնշումների ազդեցության ներքո, նվաստացման ազդեցության ներքո, ցուցմունքներ տա Ռոբերտ Քոչարյանի դեմ, երկուսի դեմ էլ շատ այսպես կարած տխմարագույն հոդվածներով ինչ որ գործեր են ուզում սարքվեն, այդպես էլ չի ստացվում, լեցուն հոդվածներով բավականին բողոքներ արդեն մարդու իրավունքների պաշտպանության եվրոպական դատարան են հասել, սպայկայի դեպքում ևս մենք տեսնում ենք երկրորդական, երրորդական դեր խաղացող մարդկանց բանտարկություն, որոնցից հետո ցուցմունք են կորզում, որպեսզի ղեկավարի դեմ ինչ-որ կեղտ բռնեն, հետո տնօրենին են նստացնում բանտ, հետո հանկարծ աստված չանի, թութութու տնից տեղից հեռու, բնականաբար այս գործով որոշակի վկաներ, որոնց դեմ ևս թավիշը, ոչ թավշյա, ինքը իրանք շատ են, չես, հիմա անթավիշ են ուզում, ճնշումներ են իրագործում, ինչի հետևանքով մարդիկ երբեմն ինքնասպանվում են շատ հետաքրքիր ձևով, ոչինչ անում են շատ հետաքրքիր ձևով, այ այս նույն մոդելավորմամբ Նիկոլը իր արևին իրականացնում է մի հատ այնպես մեգա օպերացիա իր ընդդիմախոսների նկատմամբ, միևնույն ժամանակ պարզվեց, որ իր թիմի իսկ ներսում, ներքաղաքական դաշտում, ներքպիական դաշտում իր դեմ որոշակի չասեմ ընդդիմություն, բայց բողոքի ալիք է բարձրացել իր ավելի խելամիտ գործընկերները կառավարության աշխատակազմից, նաև ազգային ժողովի իր կպշնիկ պատգամավորուհիների շարքերից, բավականին մարդիկ այլևս չեն ցանկանում փոքրիկ բոնապարտիկի կամահարանքին համաձայն ինչ-ինչ գործունեություն իրականացնել, ու Նիկոլը այսպես կուլիսային ուտկաներ է բաց թողել, դե օթում ինքը սիրում է տենց օթում բաց թողել, իր կարծիքով դա պատտվող լուր է, բայց օթում բաց թողած այդքան է պատտվող լուր, չի բավականին տհաճ երևույթը, համենեն դեպս այդ տհաճ երևույթներից է բաց թողել, ըստ որի ինքը պատրաստվում է փոխել ամբողջ կառավարությունը, ինքը պատրաստվում է բերել նոր падգամավորների, այսինքն վինավատի все кроме него сах бегаворе сах макурен сах ազնիվեն сах սրբերեն, բացի Նիկոլից, Նիկոլը сах սուրբա, ինքը չգիտեմ հեսա այս նրան կփոխի, այն նրան կփոխի, աներձակին մեջտեղ է գցել, ու այս ամեն ինչը որպեսի ինքը տենց իշխանության մնա, այսինքն իրեն ոչ միայն դեմ է ամբողջ ընդդիմադիր դաշտը, ընդ որում թե ներխորհրդարանական, թե արտախորհրդարանական, այլ իրիսկ կպայական կազմը, որովհետև ladies and gentlemen, բարոնեք և տիկնայք, մեր առջև անփորձունակ, անգործունակ և ընդհանրապես միջազգային հարաբերությունների առումով ամբողջովին խայտառակ կերպար է նստած, որը կառավարման պրակտիկաների ու մեթոդաբանության մասին ոչ մի գաղափար, ոչ մի բան չունի, ինքը չի հասկանում ինչպես ստեղծել իրավական պետություն առանց արմատական վնասներ հասցնելու պետական կառույցի ամբողջ համակարգին, մեր անվտանգության ամբողջ համակարգին, մեր պաշտպանության ամբողջ համակարգին, առավելևս այնպիսի գործունեություն է իրականացնում որոշակի նախարարների, կպիականների ու այս սենց ֆեյքերի բանակի միջոցով, որոնք թիրախավորում են մեր եկեղեցին, մեր բանակը, մեր դպրոցը, այնքան ենք սա ասել, այնքան օրինակներով այնպես ենք բացատրել, մարդու արդեն սա մազոլա էլի դառնում, այ այդ աստիճան ինքը սենց նազոյլիվի կերպար է, որ անպայման ուզում է չամուր լինի իշխանությանը ամեն գնով, ու ինքը իսկապես դարձել է մատի անիկդոտը, այսինքն ինքն այս ամեն ինչի մեջ մեղավոր, բայց ինքը մեղադրում է բոլորին,
Իսկ կորոնավիրուսի խայտառակ ստատիստիկան Հայաստանի երկրում, որը նույն թիվը ունի, ինչպիսին 12 միլիոնանոց Հունաստանը, որի մոտ արդեն սպադա գնում. Ինքը չգիտես ինչու, մոռանում է վերագրել ինքն իրեն, մոռանում է վերագրել իր իսկ հանցավոր անգործությանը եւ հանցավոր անփոթությանը, որովհետեւ նա ծառայեցնում է նույնիսկ այդ իրավիճակը արդեն իսկ տարածվող վիրուսի պայմաններում իր քաղաքական նեղ շահերին ծառայեցնելու համար եւ սահմանադրական դատարանի դեմ ամենայն իրավասությամբ օրենքներ խախտելով, սենց քշելով, էլի սահմանադրությունը ոչ թե այսպես խալի քաշը, բնիժայր քշում այդպես, սահմանադրական դատարանի դեմ, որպեսի Ռոբերտ Քոչարյանի գործին տա իր սրտի լուծումը։ Հիմա իրավական պետություն ասելով, ուզում եք թավշյա հեղափոխություն արեք, ուզում եք զամշյա հեղափոխություն արեք, ինչիա ուզում եք արեք հեղափոխություն։ Եվ որ դու ասում ես, որ դու անում ես հանուն ժողովրդավարության, իրավական պետության, եւ որ դու այս ժողովրդավարություն եւ իրավական պետություն կոնցեպտները իբրև թե քո սորոսականներով լեցված, լեցոնված, տոլմիպես փաթթված սորոսականներով կառավարության մեջ ավելի լավ կարող ես իրականացնել, քան բաթ թելանչի նախկինները մայրանա։ Ուրեմն դու պետք է իրավական ճանապարհով բոլոր այդ հարցերը լուծելու հնարավորություն ունես, ինչը նշանակում է ոչ մի նայեզդ գործադիրի եւ դատականի դեմ դու իրավունք չունես իրագործելու եւ իրավունք չունես սահմանադրությամբ սահմանված մեր հիմունքները, մեր հավատքի, հենքը, մեր պաշտպանության, անվտանգության, հենքը ամբողջովին ավիրել քո սորոսականներով, ասելով որ մենք շատ ռազմատենչ, պատրիարքալ, միլիտարիստ, ագրեսիվ հասարակություն ենք, որը ցանկանում է պատերազմներով գնալ, չգիտեմ, հարևան շատ խաղաղասեր կիրթ եւ գրագետ երկրների դեմ, հատկապես նրա համար, որպեսի քո իբրև թե նախկինները այնքան վատ ռեժիմ էին ու չգիտեմ ինչ, հանուն իրանց թալանչիության, իրանք պատերազմներ են սկսել այս կոմենկոմ, մարդը ամբողջովին մոռացել է, որ պատերազմը մեր դեմ երկու անգամ էլ սկսվել է Ադրբեջանի կողմից, սկսվել է ապօրինաբար միջազգային իրավունքի բոլոր նորմերը ոտնահարելով, սկսվել է այնպիսի նպատակով, որի վերջնակետն էր ամբողջ հայազգի ոչնչացումը, առնվազն Արցախի ամբողջական հայեթափումը, որին կհետապնդեր, որին կհետևեր թուրք-ադրբեջանական հարձակումը, ամբողջ հայկական առաջնագծ երկայնքով արդեն Հայաստանի սահմանից ներս։ Այս ամենը ինքը չի կարող այլևս հերքել, չի կարող հերքել այս գեոքաղաքական ռեալ պոլիտիկը, ինքը չի կարող հերքել, որ թուրքը չի ուզում մեր վրա թուրքը ուզում է մեր վրա հարձակվի, ադրբեջանը ուզում է մեր վրա հարձակվի, ադրբեջանը թուրքիան զորավարժություններ են անում Նախիջևանի ուղությունից մեր վրա հարձակումներ գործելու որոշակի պլաններ ունեն, որոնց մասին իրենք պարբերաբար հայտարարում են, հատկապես շատ հետաքրքիր, մի տեսակ ավելի անկանխագուշակելի ներքաղաքական ռուսական իրավիճակում գնալով, որքան ավելի ներքաղաքական վիճակը կլարվի, նույնիսկ ոչ թե Պուտինի իշխանությունը կնվազի կամ չգիտեմ ինչ, այլ պարզապես նույնիսկ ներքաղաքական ուժերի բախման դեպքում Ռուսաստանի ներսում Թուրքիան եւ Ադրբեջանը հետամուտ են լինելու որոշակի ծրագրերի իրականացման, որոնց մասին չէր լռում Ադրբեջանը հենց կոնկրետ այսօրվա կտրվածքով, եւ ունեցանք զեկույց հայկական պաշտպանության բանակի կողմից, ըստ որի ապրիլի 25-ից մինչև մայիսի 2-ը ընթացքում Ադրբեջանը շատ ազդեցիկ ագրեսիվությամբ, ավելացված ագրեսիվությամբ հարձակումներ է գործում եւ իրենց չեն թաքցնում իրենց իսկ պաշտպանության նախարարի խոսքերով, որ իբրև թե չակերտավոր, բնականաբար դա իրենց ներքին լսարանի համար են ասում, իբրև թե իրենք սպասում են ագրեսոր կողմից հարձակում, դա մենք ենք, շատ նման է էլի Նիկոլի լեզվամտածողությանը այդ կողմի խոսքերը, ու որ պետք է իրենց բոլոր զորքերը լինեն ամբողջական պատրաստակամության կարգավիճակում, իսկ դա բացատրվում է նրանով, որ նավթային շուկայի գների անկման հետևանքով շատ մեծ փոսում է հայտնվել Ադրբեջանի տնտեսությունը, բնականաբար այդ փոսի ամենանկատելի անարդար կետը մեկ ընտանիքի, մեկ դիկտատորական ընտանիքի օֆշորիզացված հսկայական հաշիվներն են հիմնականում արևմուտքի ձեռքում, որը այդ կլանի, Ալիևյան կլանի փախուստի միակ երաշխիքն է, եւ հասարակությունը բնականաբար դժգոհության ալիքներ է բարձրացնում այդ երևույթի դեմ, իսկ իրենք ցանկանում են այդ երևույթը ցրելու համար բնականաբար գտնել գլխացավերի այլ բներ, հայտարարելով իրենց ժողովրդին, որ իբրև թե մեղավորը Հայաստանն է, որ ագրեսիվ կողմը Հայաստանն է, դա իրականացնելու համար իրենք ներկայացնում են լայնածավալ հոդվածներ,
Լավրովի եւ Փաշինյանական իշխանության միջև որոշակի հայտարարությունների փոխանակման շրջանակով ես հետևում եմ ինչպես են ադրբեջանական մամլոմիջոցներում անդրադառնում դրան, ոչ թե որ ես իրենց հարգում եմ եւ գնահատում եմ, ոչ, այլ իրենք օգտագործում են որոշակի քարոշչություն, որպեսի համոզիչ հնչեցնեն իրենց ժողովրդի համար, որ իսկապես հայկական կողմը պատրաստվում է հարձակման, եւ իրենք պետք է պատրաստ լինեն։ Այսինքն, եթե նավթի գինը ավելի անկման գնա եւ տնտեսական ճգնաժամը Ադրբեջանում ավելի խորանա, իրենք ոչ թե հրաժարական են տալու, իրենք ոչ թե կիրթ եւ խաղաղասեր եւ գրագետ, մերսի, ցավը տանը, կիրթ, խաղաղասեր եւ գրագետ լուծումներ են առաջարկելու իրենց ժողովրդավար հասարակությանը, որի օրինական մանդատակիրն է Ալիևը, ընդ որում նաեւ օ լեգիտիմ մանդատակիրը նա նաեւ, չգիտես ինչու, Ղարաբաղի ադրբեջանական համայնքի համար, այլ իրենք մեղավոր են հայտարարելու Փաշինյանական իշխանությանը այն բանում, որ իրենք բանակցությունները տանում են փակուղի, ցիտելու են նրա ճառից որոշ հատվածներ Արցախում կատարված անպատասխանատու ձևով եւ հարցակվելու են պատերազմով Աստվածչյանի, այդ իմ ուզածը չի, բայց դա իրանց սցենարն է, Հայաստանի վրա, Արցախի վրա նախ եւ առաջ, բայց Հայաստանն էլ այդ սցենարի մեջ է, որովհետեւ Թուրքիան Սիրիայի պատերազմի սկզբից ի վեր, հատկապես 2016 թվականից ավելի սրացված, երբ որ սկսվեցին նրանց օտնձգությունները, կամ 2014-16, արդեն 18, Սիրիայի հյուսիսարևելքի հանդեպ, հետո Սիրիայի հյուսիսարևմուտքի հանդեպ, նույն սցենարով իրենք նաեւ սպառնում են մեզ։ Եվ իրենց համար ներկայումս վերջին երկու շաբաթը եղել է Թուրքիայի կտրուկ շրջադարձ դեպի ՆԱՏՕ, որքան էլ որ իրենք ֆորմալ ձևով շարունակում են իրականացնել թուրք-ռուսական զինադադարի պայմանավորվածություններից բխող համատեղ վերահսկողությունը Իդլիբում, ամենայն դեպս թուրքական ամբողջ փորձագիտական տեղեկատվությունը, իրենց արտգործ նախարարի բերանով արտահայտված խոսքերը հնչեցնում են գաղափարներ, ըստ որի Թուրքիան պատրաստվում է, կամ Թուրքիան կանխատեսում է իբրև թե իրավիճակի սրացում Իդլիբում, բնականաբար իրենց պաշտոնական հայտարարություններում իրենք ներկայացնում են, որ սրացումը կատարվելու է այնպիսի դեպքերի հետևանքով, որ իբրև թե Ռուսաստանի Դաշնության եւ Սիրիայի իշխանության համատեղ զորքերը ընդունակ չեն լինելու, իբրև թե տերորիստական գործողություններ կասեցնեն, հետո իրենք ապացուցելու են, որ այդ տերորիստական սադրանքները ու հարձակումները իրագործվում են իմն քրդական ուժերի կողմից, չնայած ռուսական կողմը շարունակաբար հաստատում է, Շապադ եւս հաստատեց, որ քրդական այն կոնկրետ ստորաբաժանումները, որոնց նախանշել է Թուրքիան որպես պատճառաբանություն առհասարակ Սիրիայի հյուսիսարևմուտքում գտնվելու համար, զինաթափվել են եւ չեզոքացվել է իրենց հակահարցակողական բնույթը թուրքերի դեմ։ Ամենայն դեպս Թուրքիան առաջին անգամը չի լինի, որ կկազմակերպի որոշակի սադրանք, նույնի գիլականների օգտագործմամբ, այնտեղ 3 տարբեր ահաբեկչական սունիտական խմբեր են գործում, սունիտական չի կարելի երևի ասել, ու ջիհադիստական, վահաբիստական, մուսուլման եղբայրների գաղափարախոսության կրողներ, մի քիչ այտենց կոմպլիմենտ կլներ, իրենց այտենց լեգիտիմ սուննիներ համարել, բայց ամենայն դեպս այդ սադրանքը իրենց միջոցով կիրականացնեն, կներկայացնեն դա որպես քրդերի կողմից կատարված հարցակում, ինչից հետո կզազրախոսեն Ռուսաստանի Դաշնության հասցեին եւ Սիրիայի իշխանության հասցեին, արդեն իսկ մամլո միջոցներում արևմուտքում էլ նույնիսկ արդեն հայկական մամլո դաշտում իրենք տարածում են, իբրև թե Պուտինը շատ դժգոհ է Բաշար Ասադից, բան սենց էլի, բախումներ են մտցնում, իբրև թե սիրիական ռուսական զորահրամանատարության միջև կամ իրենց դաշնակցության միջև կա որոշակի սեպ, այդ սեպը շատ խորն է, ահա տեսեք, վերում են ինչ-որ 5-րդ Շարասյան քննա նու փորձագետների, իբրև թե սովորաբար 5-րդ Շարասյան մամլո միջոցներում Ռուսաստանի Դաշնությունում, որում սկսում են ներկայացնել, որ իբրև թե Պուտինը Ասադից դժգոհ է, ահա տեսեք, Սիրիայում Ռուսաստանի Դաշնության նախկին դեսպանը այսպիսի հայտարություն է արել, Սիրիայի տարածքում նախկիններում ծառայած ռուս, այսինչ սպան, այսպիսի միտքի արտահայտել Ասադի դեմ եւ այլն եւ այլն, սա օգտագործում են ի պատրաստում են նրա, որպեսի Իդլիբում իրավիճակը սրանալու դեպքում իրենք կարողանան նախահարցակ լինել, անցնել ամբողջովին ՆԱՏՕ-յական տնօրինության ներքո իրենց հարցակումների ծրագրում,
այդպիսին է ծրագիրը, որովհետև թուրք-ռուսական դիվանագիտական հարաբերությունները, ինչպես հիշում եք այդ դրամատիկ կադրերից հետո, ինչպես էր Էրդողանը քայլում Կրեմլի սրահներով, կոդրվում էր Սուվորովի հսկայական պարտրետի առջև, կոդրվում էր Եկատերինա Վիլիկայի արձանի առջև, նա չուներ մանևրելու հնարավորություն Կրեմլյան այդ հանդիպումից հետո, ոչ միայն պայմանավորվածությունները թղթի վրա, այլև դիվանագիտական վերաբաշխումը խաղի այն առումով, որ այս 400-ից ոչ մի կերպ Թուրքիան չի կարողանում ազատվի չնայած ԱՄՆ-ի տարբեր հորդորներին, Էրդողանը հայտնվել է ռուսական կապկանում։ Կորոնավիրուսի դեպքը սրացումը Թուրքիայում նշան դարձավ այն հանգամանքի, որ Թուրքիան թույլ տալով, որ սրանա իրավիճակը առանց արձագանքելու արտակարգ իրավիճակի պայմաններով, ինքը սրացրեց իրավիճակը, որից հետո ասաց, որ արտակարգ իրադրության պայմաններում նա չունի այլ հնարավորություն, բացի ՆԱՏՕ-ի շրջանակներում, ՆԱՏՕ-ի միջոցով, նաև ՆԱՏՕ-ի մասնակցությամբ դիմել օգնության Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ամերիկայի Միացյալ Նահանգներին նվիրեց դիմակներ, թթվածնային դիմակներ եւ այլ դիմակներ, որով փողոցներում են մարդիկ քայլում, ինչ որ բուժօգնություն եւ այլն եւ այլն, այսինքն շատ սիմվոլիկ վիճակից սկսվեց, եւ հիմա եկանք հասանք մի հետաքրքիր զարգացման, որտեղ մենք ունենք ուրեմն 5-7 օրը ԱՄՆ-ի դեսպանի հայտարարություն, ԱՄՆ-ի դեսպանը Թուրքիայում հետաքրքիր հայտարարություն է անում, ասում է we made our position quite explicit to President Erdogan, to all the senior leadership of Turkey, and that is the operational S-400 system is not compatible with Turkey's participation in the acquisition of the F-25 Joint Strike Fighter, the F-25 program, and it exposes Turkey to a very significant possibility of congressional sanctions, both those that involve the Countering America's Adversaries Through Sanctions Act, GAATSA legislation, and additional freestanding legislative sanctions, he said during an online meeting hosted by the Atlantic Council. Atlantian Khorurt'e ughegayin kentron e Washingtonian shat karevor այնպիսի պլատֆորմ է, որտեղ փաստորեն այսպես դեսպաների մակարդակով, արտգործնախարարների մակարդակով, այսինքն թուրքական կողմից արտգործնախարարը նաև ներկա եղել Հաչավուշօղլուն, եւ նաեւ այս հետաքրքիր ԱՄՆ դեսպանի հայտարարությունը, ըստ որի այս նույն հանդիպման ֆորմատում Չավուշօղլուն վերահաստատում է Թուրքիայի կողմից Patriot-ների ՆՊՎ-ի համակարգը ամերիկյան, այս հողի վրայա ռուս թուրքական ամերիկյան երանգյունին դարձել Բերմուդյան երանգյունի, ըստ որի մենք չգիտենք Սիրիայի պատերազմը ինչպիսի գրողի ծոց դեպի կգլորվի, թե դեպի դրախտի ծոց կգլորվի, մենք չգիտենք ինչպիսի սցենարով դա կլինի։ Խնդրել է Patriot համակարգերը, որպեսզի դրանք զտեղված լինեն Սիրիայի հյուսիս-արևմտյան հատվածում, այսինքն մի հատ, այսինքն վիզիկի չափ, այսինքն փոքր, այսինքն հատվածով, այդ այնց հյուսիս-արևմուտքից կապվում է Թուրքիայի հետ սահմանի վրա, իրանք ուզում են, որ այդ մարդկոցային համակարգը դրված լինի այ այնտեղ Թուրքիայի տարածքում, հակառակ որ ասենք այս 400 համակարգը, որը տրվել է ռուսների կողմից, գտնվում է Անկարայում, գետը Պադանկարոյ, ու իրենք դեռևս գտնվում են փակված վիճակում։ Երբ որ Թուրքիան իրականացրեց այս շրջադարձը դեպի ՆԱՏՕ, իրենք օգտագործեցին նաև կորոնավիրուսի համաճարակը որպես պատճառ, որպեսի այդ S-400 համակարգերը չբացեն փաթեթից։ Դրանց գործարկման համար եւս Թուրքիան պետք է վճարում կատարի Ռուսաստանի Դաշնությանը, իրենք բուն մարդկոցների համար վճարում կատարել են գործարկման փուլի համար, առանձին գումարկա, եթե չեմ սխալվում, 2.5 միլիարդ դոլար է, որը Թուրքիան հիմա ներկայացում է Ռուսաստանի Դաշնությանը հետեւյալ սցենարով, որ ես հիմա կորոնավիրուսի պայմաններում իմ ռեզերվային ֆոնդերը վատնում եմ իմ քաղաքացիների վրա, ես պարտքով գումար պետք է վերցնեմ, նախընտրում եմ պարտքով գումար չվերցնել միջազգային արտարժույթային ֆոնդից, այլ դրա փոխարեն դիմել եմ ամերիկյան ֆեդերալ ռեզերվին այնտեղից այդ պարտքը վերցնելու համար։ Սա հետաքրքիր խորամանկ քայլ է, ըստ որի իրենք Ամերիկայից ստացված գումարը չեն կարող տրամադրել ռուս-թուրքական S-400 համակարգերի կոնտրակտին դրանց գործարկման համար։ Եվ Չավուշօղլուն, երբ որ հայտարարություն է անում այս Atlantic Council-ի on-line հանդիպման ժամանակ, որ մենք խնդրում ենք Patriot մարդկոցները ձեզնից, եւ դրա դիմաց էլ ԱՄՆ դեսպանը Թուրքիային այսպես ուլտիմատումի լեզվով այս հայտարարությունն է անում, որ մենք շատ այսպես ուբիծիտել ինչպես համոզիչ կերպով վերահաստատում ենք ամերիկյան դիրքորոշումը առայն, որ ռուսական S-400 համակարգերը չեն համընկնում F-25 ծրագրով, նաև F-35-ի նկատի ունեն թուրքական դաշտում ամերիկյան եւ նաեւ ՆԱՏՕ-ի
ռազմական ստորաբաժանումների գործունեության հետ։ Իրենք չեն համընկնում։ Այսպես պատրանք են էլի ստեղծում, իբրև թե դիվանագիտական քաշքշուկ է, իրականում իրենք սպասում են, բոլորն են երևի սպասում, ինչպիսի զարգացումներ կլինեն ռուսական ներքաղաքական դաշտում։ Որովհետև ռուսական ներքաղաքական դաշտում սրացումների դեպքում պատրիոտի համակարգերը իսկապես կբերվեն, դրանք բերվելու ժամանակ կնշանակի, որ եթե դա էլ բերենք ուրեմն եւ համատեղենք Հզբոլայի որպես տերորիստական կազմակերպություն հռչակման հետ Գերմանիայի կողմից, բնականաբար ամբողջ ՆԱՏՕ-ն այդպես իրենց վերաբերվելու, դա նշանակում է, որ իրանական ստորաբաժանումների կոմունիկացիան Սիրիայից Լիբանան եւ բնականաբար դեպի ներքև Իրաք անջատվելու է, ռուսական զորական ստորաբաժանումների գործունեությունը սահմանափակվելու է ռազմական գործողությունների ընթացքում, որովհետեւ իրենք չեն կարողանա այնպիսի ազատությամբ իրենց օդուժը օգտագործեն, իրանց էլ վերաբերվում, սիրիական բանակին էլ վերաբերվում կառավարական, ինչպիսին նախկինում էր, որտեվ այս 400 տրամադրելու ստրատեգիան ռուսական կայանում էր նրանում ամբողջ իմաստը, որ Թուրքիան այս 400-ը չօգտագործի Սիրիայի տարածքում կատարվող գործողությունների ժամանակ ընդդեմ Ռուսաստանի դաշնության զորքերի։ Բայց եթե դու բերում ես Patriot-ը դնում, բնականաբար դու կարողանաս սահմանափակել ռուսական օթուժի գործունեությունը Սիրիայի տարածքում եւ ոչ միայն Սիրիայի տարածքում։ Թուրքիան ներկայումս դեռևս այսինքն ամեն շաբաթ արդեն գնալով ավելի սրացված կերպով արտահայտում է իր պատրաստվածությունը Patriot ստանալու առումով։ Որոշակի սադրանքներ արդեն իսկ կատարվում են, վերջինը եղավ Աֆրինում ռուս-թուրքական համատեղ վերահսկողության ժամանակ, մոնիտորինգի ժամանակ ռազմական զինադադարի պայմանագրից բխող պայմանավորվածությունների շրջանակներում, եւ հիմա իրենք սպասում են ռուսական զարգացումներին։ Ռուսական զարգացումներում կատարվում է հետեւյալը. Սաբյանինը դարձել է այս լիբերալ թևի, լիբերալների մասին ներկայացրել են, որ իրենք ամբողջ ձախակողմյաններին են գնել եւ օգտագործում են իրենց ընդդեմ Պուտինի պրոյեկտի։ Դրա մասին առանձին կարելի է լայվ անել, ինչ ասել է Պուտինի պրոյեկտ, բայց իմ լայվերից տեղյակ եք, թե դա ինչպես են վերլուծում, ինչպես են մեկնաբանում։ Իրենք այս շարժումը սկսել են եւ մեծ բախում է այդ լիբերալ թևի եւ կրեմլյան թևի միջեւ, ըստ որի կրեմլյան թևին ավելի շահաբեր կլիներ կորոնավիրուսի դիմակայման այն տարբերակը, ըստ որի ամբողջական կարանտինը սահմանվում եւ պետությունը ամբողջովին ստանձնում է իր վրա բոլոր պարտականությունները, թե քաղաքացիների ոչ միայն կոմունալ ծախսերը, այլ նաեւ իրավաբանական անձանց հնարավոր կորուստները փոխհատուցելու կտրվածքով, եւ թե առհասարակ երկրում կարգ ու կանոն պահպանելու կարգավիճակով։ Լիբերալ թևը հիմնականում նաֆթադոլարն է իրանց հետևում կանգնած, անձինը Սաբյանինի հետևում կանգնած օլիգարխերի, հատկապես Տյումենյան եւ ոչ միայն ու հերավոր արևելքի միասին վերցրած շատ հարուստ ռեգիոնների ներկայացիչներ, ռեգիոնի ղեկավարներ, նահանգապետներ, որոնցից մի քանիսին այս շաբաթվա ընթացքում Պուտինը ուղղակի պաշտոնազուրկ արեց, պաշտոնանք արեց, որտեվ այս արտակարգ իրադրության իրավիճակը կարանտինի փոխարեն ամբողջական ենթադրում է որոշակի ազատություններ որոշակի նահանգապետերի կողմից, իրենք դա իրականացնում են նաև քաղաքական որոշակի շահերի ծառայեցնելով, իրենց բիզնես շահերին եւ ծառայեցնելով, ավելի շատ դիմելով այսպես Սաբյանինին, քան թե Պուտինին կամ Միշուստինի կառավարությանը։ Եվ այսօր Սաբյանինը ասենց մի հատ հայտարություններ արել, ամենտեղ բացի նրանից, որ ամենտեղ մամլոմիջոցներում իր դեմքն է, ինքն է ամեն ինչ անում եւ այլն եւ այլն եւ այլն, ինքը հայտարություններ արել, որ կորոնավիրուսի դիմակայման մեթոդաբանությունը Մոսկվայում, որ փորձարկվում է, ինքը կատարվում է ոչ թե ինքը չի ասում ոչ թե չինական սցենարով, ասում է ինքը իրականացում է եվրոպական սցենարով։ Ինչ նկատի ունի, եվրոպական սցենարով է իրականացվում, այլ ոչ չինական։ Եթե շարունակելիս լիներ այդ նախադասությունը, ինքը կասեր, այլ ոչ չինական։ Չինական սցենարը դա կենտրոնացված պետական համակարգի կողմից սահմանված կարանտինն է, որտեղ մենք կտեսնենք ոչ թե Սաբյանինի ռոժը, այսքան շատ մենք կտեսնենք Շոյգուի դեմքը։ Մենք կտեսնենք ինչպես է ռուսական բանակը համագործակցելով արտակարգ իրադրությունների նախարարության քաղաքացիական այսպես պաշտպանության որոշակի ստորաբաժանումների հետ իրականացնում է պարետային աշխատանքներ, իրականացնում է դաշտային բժշկական կենտրոններ ստեղծելու աշխատանքներ, քաղաքացիներին կարգի հրավիրելու եւ այլն եւ այլն, ինչի պայմաններում ոչ մեկ այլ քաղաքական էլիտա չի կարողանալու ինչ գործունեություն իրականացնել, չի կարող ինքն իրան ազատություն տալ։
իրանք այդ ձևով կսահմանափակեին այս քաղաքական վայրի վերումները։ Եթե որ մենք ասում ենք եվրոպական մոդել, եվրոպական մոդելը նշանակում է, որ չկա բանակի ներազդեցություն կամ միայն քաղաքացիական պաշտպանության համակարգի աշխատանքներ արտակարգ իրադրության պայմաններում, արտակարգ իրավիճակների ընդդեմ նախարարության սահմաններում, համագործակցելով առողջապահության նախարարության հետ, բլա բլա բլա, ամեն ինչ քաղաքացիական դաշտում է իրականացվում։ Բնական է Սաբյանինը այն էլիտայի հետ, որի հետ ինքն է, որի կապիտալի դիմակ որպես ինքը համաձայնել է ծառայել, all of a sudden, իրեն բնականաբար իշայրից չի բխում չինական սցենարը, իշայրից բնականաբար բխում է եվրոպական սցենարը, եւ այս մասին չեն զլանում նշել նաեւ եվրոպական մամլոմիջոցները, հատկապես գերմանական մամլոմիջոցներում Սաբյանինը շատ մեծ էսպես the favorite boy as վիճակում ապրում, նաև ամերիկյան մեդիա միջոցներում են գովաբանում Սաբյանինին, որովհետև ամբողջ ստավկան դրված է նրա վրա, որ իրենք լիբերալ սցենարով, ինչպես եղել է 17 թվականին, ինչպես եղել է ԽՍՀՄ-ի փլուզման ժամանակ, հա, օգտագործելով ժողովրդի հիմնականում ձախակողմյան նույնիսկ պահպանողական աշխարհայացքը, այդ օխլոսին տիրելով, իրենք լիբերալնելով, լիբերալներով կիրականացնեն հեղաշրջում, կստիպեն ավելի շատ Նիկոլայ Տարոյի, տենց էլ եղել է, Գորբաչովի էլ, տենց այդպիսի իսպես հրաժարականի սցենիրովկա կլինի, որպեսի այդ սցենարը, իրանց ցանկացած սցենարը դա է, որ Պուտինը հրաժարվի իր պաշտոնից, հետո ինչ-որ տենց ժամանակավոր կարգավիճակով մեկը ի հայտ կգա, չգիտես ով կլինի, և այլն, այսինքն, հիմա, եթե ուժային համակարգը Ռուսաստանի Դաշնության ներսում չփորձեց վերականգնել իշխանական հավասարակշռությունը երկրի ներսում, դիմակայել այդ պայմաններին, եւ ինձ այսօր այս առումով, որ քննարկում եմ կատարում իմ շատ սիրելի գոլեգաներից մեկի հետ, ինքը ինձ ասաց, բայց չէ որ նույնիսկ եթե կարանտին ինքը հաստատեց, դա շատ վատ է լինելու բիզնեսի համար, որովհետեւ գործերը կանգնած են, տնտեսությունը կանգնած է, Ռուսաստանը իտակ այդքան երկար չի ձգի, եթե շատ խստագույն այսպես ռեժիմ պայմաններ լինի, ինչին ես պատասխանեցի, որ դա կարող է լինել հետեւյալ սցենարով, որ նախ այդ ամբողջական կարանտինը սահմանում ես, ինչը կստացի այսօր արդեն եղել լա կարծեմ Նիժնին Նովգրադի մի քանի շրջաններում ամբողջական կարանտին են սահմանել, հուսամետալիքը տենց կտարածվի, դու սահմանում ես ամբողջական կարանտին, դու մտնում ես բանակի համապատասխան քաղաքացիական աշխատանքներ իրականացնող ստորաբաժանումներով, իրականացնում ես որոշակի գործունեություն, այդ ընթացքում իշխանական թևը կարողանում է ամբողջովին չեզոքացնել, դաշտից հեռացնել լիբերալ բոլոր վտանգները և թույլ չտալ հեղաշրջման որևէ փորձ, որևէ ինսցինիրովկա, որից հետո դու կարողանում ես ինքդ արդեն սկսել թույլատրել կարանտինի ռեժիմը կամ սահմանում ես կարանտինի պայմաններում որոշակի տնտեսական գործոնների գոյությանն ու ավելի բաց ձևով աշխատելու, բաց ձևով գործելու նոր սահմանումներ։ Այսինքն դա չի կատարվի այն առումով, որ վսյո էլի կարանտին ենք մտնում, տենց մի տարի ոչ մեկ չաշխատի, վերեն գնենք տեղներս բան, համենայն դեպս իրավական դաշտում կան այնպիսի ֆորտեչկաներ, այնպիսի պատուհաններ, որոնք հենց իմենը լիբերալ թևը կփորձի օգտագործել ընդդեմ Պուտինի, ընդդեմ Կրեմլի, իմ համար կապ չունի ընդեղ ով անստադի, շատ եմ խնդրում, որ դուք չդիտարկեք իմ ասացները, կարծես թե ես Պուտինի ֆանատն եմ ու չգիտեմ ինչն եմ, ոչ, ես գտնում եմ, որ ցանկացած ներքաղաքական ապակայունացում Ռուսաստանի Դաշնության ներսում հանգեցնելու է հրեշավոր հետևանքների, առաջին իսկ վարկյաններից սկսած մերձավոր արևելքի տարածաշրջանում, այսինքն Իդլիբի ֆիտիլի վառվելը, բռնկվելը ուղիղ համեմատական ձևով կախված է Մոսկվայում զարգանալիք, Կրեմլի շուրջ զարգանալիք իրադարձությունների վեկտորից։ Եթե գնաց դեպի քաոս, այդ ֆիտիլը բռնկվելու է։ Եթե գնաց դեպի քաոս, պատրիոտները հայտնվելու են Թուրքիայի տարածքում, իսկ դա ամենևին չի բխում մեր շահերից։ Եթե գնաց դեպի քաոս, Իսրայելը ավելի բաց վիճակով է հարցակումներ գործելու ոչ միայն Լիբանանի տարածքում, ինչպես որ հիմա իրականացնում է Սիրիայի տարածքում, այլ նաև իրականացնելու է իր ավելի հեռահար նպատակները, այն է Իրանի տարածքում հարցակումներ իրագործելու, ինքը չլինի, թող լինի
Ամերիկայի Միացյալ Նահանգների օթուժը կամ թող լինի Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենտինել օպերացիայի շրջանակներում կոալիցիոն ուժերից որևէ մեկի օթուժը։ Կարելի է Սաուդական Արաբիան, կարելի է նույն Թուրքականը, որի կապերը այս շաբաթ ևս գնալով շարունակաբար խզվում են Թեհրանի հետ։ Իսկ Թեհրանում կատարվող իրադարձությունները, պատրաստությունները ամբողջովին պատերազմին նախապատրաստվող դրամատրվածություններ են, բայց դա երևի վերջին 2 տարիների մնայուն իրողությունն է Իրանի դեպքում, ուղղակի հիմա այդ վտանգը չափազանց բարձր է։ Եվ այս առումով բավականին մտահոգիչ է, որ Աստանայի բանաձևի շրջանակներում Թեհրան, Անկարա, Մոսկվա քննարկումները առցանց իրենց օրը դեռևս պարզ չի, որոնա դա լինելու։ Հիմա հետաքրքիր մի տենդենց այս Սաբյանինի Գովքով եւ այլն հաջորդեց Ադրբեջանում, ես չգիտեմ, այստեղ եթե փորձագետներ կան կամ դուք ձեր կարծիքը գրեք, ադրբեջանական մամլոմիջոցներում այսօր Ալիևի ճառն է, Ալիևը հսկայական ճառ է ունեցել տնտեսական բարեփոխումների մասին։ Եվ անմիջապես իր հոդվածի կողքը կամ ներքևում, բայց համենայն դեպս այնպես վիզուալ դաշտում է, Ալիև կողքը միած այնպես հոդված, թե ինչպիսի հրաշալի ձևով է Սաբյան դիմակայում կորոնավիրուսի տարածմանը ոչ միայն Մոսկվայում, այլ տենց իրա նկարներ անդատերևում, Մոսկվան նման բաներ չի սիրում, Մոսկվան նման բաներ չի ներում։ Այսինքն Մոսկվան անկախ նրանից իր ներքաղաքական խնդիրներում ինչ է կատարվում Կրեմլը ավելի ճիշտ։ Ինքը չի սիրում, երբ որ ակլորը չկանչած, ինչ որ մեկը իրանց դավաճանում է։ Անկախ նրանից, թե իրանց ներքաղաքական իրադարձությունները ինչպես կզարգանան։ Հիշեք Գամսախուրդիայի եւ Էլչիբեի ավարտը, որոնց թվում էր, թե այդ Ելցինի հետ համաժամանակի իրենց իշխանության գալը համապատասխան երկրներում պսակվելու էր մեծ ողջույնի խոսքերով Կրեմլի կողմից, բայց Կրեմլը լինի լիբերալ թե պահպանողական, մնում է երկու ուղություններով արևելք եւ դեպի արևմուտք նայող արծիվների ռազմավարական շրջանակների ներսում, եւ իրենք առհասարակ դավաճանություններ չեն կարողանում ներել։ Այնպես որ ես չհասկացա, ինչու էր այս աստիճան անզգուշություն ցուցաբերված ադրբեջանական մամլոմիջոցներում, եւ դրա հետ միասին գնում էր քարոշչություն հակահայկական, նաեւ այնպիսի բնույթի, որով իրենք հատկապես թիրախավորում էին հայ-ռուսական հարաբերությունները։ Այս նույն ձևով ես թուրքական մամլոմիջոցներում, մերձ թուրքական եւ նույնիսկ ցավոք սրտի հայկական մամուլի որոշ միջոցներում տեսնում եմ այդ ուտկան, ըստ որի իրենք ներկայացնում են Բաշար ալ-Ասադի եւ Պուտինի միջև հարաբերությունների խզում, Ռուսաստանի եւ ռուսական եւ սիրիական կողմերի միջև ինչ որ սենց իբրև թե չարտահայտված հակամարտություն, ընդ ու միջև այսօր առավոտյան հենց աչքերս չբացած մեկը ինձ ինձ մեսիջեր գրել, այդ ճիշտ է, որ Բաշար ալ-Ասադը հրաժարական է տվել, չի կարա Ասադը հրաժարական տա այս պահի դրությամբ, դա հնարավոր չի։ Բնականաբար ես վերկացա, ստուգեցի եւ այլն, այդպես չէր։ Բայց ուզում եմ ասեմ, հայկական մամլոմիջոցներին հատկապես մի քիչ զգուշ եղեք, երբ որ դուք այդ լուրերը տարածում եք։ Անգլիական պրեսան տենց գրի, գերմանականը գրի, օքեյ, այդ ուտկեքը մենք գիտենք։ Այս ուտկեքը Հայաստան մի բերեք։ Դաշնակից պետություններ նշանակում է թե, ասել է թե, ռազմական համագործակցության հսկայական համաձայնագրերի պայմանագրերի շրջանակներում գործող պետություններ պրոտոկոլային սահմանումներով, նույնիսկ եթե ինչ-որ լիդեր գնում է, մի հատ ուրիշ լիդեր է գալիս, համաձայնագիրը մնում է տեղում։ Ռուսաստանի Դաշնությունը չի գործում ԱՄՆ-ի պես, որ այսօր իմ բացինկեն է մտել, այսօր ես եմ Սադամ Հուսեյնին կախել, ուրեմն ես եմ ստեղի անվտանգության ու պաշտպանական համակարգի կոորդինատորը, դուք սաղից այդտեղ չմոյեք։ Ռուսաստանի Դաշնությունը դες բանը չի անում։ Ու ադրբեջանական մամուլը բացառություն չէր, ներկայացնում էր նախ Լավրովի եւ Փաշինյանի միջև քաշքշուկները, հատկապես նշելով, որ Փաշինյանը տենց է ոչ մի բան չասեց, ԱԳՆ-ն ինչ որ բան խոսած, Լավրովը երկու անգամ հերքեց, դա ներկայացնում են որպես վատ հարաբերությունը Ռուսաստանի հետ, եւ երկրորդը, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը չտրամադրեց հասանելիություն ռուսական կողմին Հայաստանում զտեղված ամերիկյան բիոլաբորատորիաներ մտնելու առումով, ու հսկայական քարոշչությունը գնում առ այն ռուսախոս ադրբեջանական մամլոմիջոցներում։ Ավետիս, էպիդի սաֆանիստո պարաֆիրո ղապիմուն, պիգենե փյո պիսո սե պարակալո, սաֆանիստո պարաֆիրո կեդանիս է, կատալավես, պիգենե պոլի գրիգորը սե պարակալո, սիգնոմ է ղապիմուն, օքեյ, կներեք, ուրեմն
իրենք ներկայացնում են այդ ձևով ռուսախոս ադրբեջանական մամլոմիջոցներում, որի փրեվ թե իրենք ռուսների հետ են համագործակցում շատ լավ, իսկ հայերը տեսեք բիալաբորատորիաների առումով իրանք այսպես արևմտամետ, չգիտեմ ինչ էս կոմենկում, ու բնականաբար այդտեղ երբեք չի նշվում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունն է, Թրամփի իշխանությունն է, որ 100 միլիոն դոլարի հովանավորչություն է իրականացրել ադրբեջանական պաշտպանական բյուջեում, սպառազինություններ են գնում եւ այլն եւ այլն, եւ իրենք են, որ հակառուսական եւ հակաիրանական գործունեություն են իրականացնում։ Համենայն դեպս այդ բիալաբորատորիաների պատմությունն էլ ես չեմ ողջունում, որ նույնիսկ մեր հայկական միջոցներում է շրջանառվում, իբրև թե ցույց տալու, որ մեր արտգործնախարարությունը շատ վատ է իրեն պահում Ռուսաստանի Դաշնության հետ։ Ես նայեցի Աննա Նաղդալյանի հայտարարությունը, ես դիտարկեցի եւ հասկացա, որ այնտեղ խոսվում է երաշխիք տրամադրելու մասին, այսինքն չկա այդպիսի երաշխիք ռուսական կողմի համար, որ վերջինս կարող է միակողմանիորեն, միանձնյակերպով մտնել ցանկացած ժամանակ եւ վերահսկողություն իրականացնել Հայաստանում զետեղված բիոլաբորատորիայում։ Դա նշանակում է, որ երկու կողմերը միասին պետք է աիցելեն այս կամ այն տարածքներ ու պետքա դիտարկեն, թե երբ ու ինչպիսի պայմաններում դա պետք է կատարվի։ Նման համաձայնագրերը, որոնք շատ երկարաժամկետ են լինում, պետք է շատ զգույշ լինենք ներկայիս քաղաքական պայմաններում, որովհետև կարող է այսօր մեր հետ դաշնակից պետությունը, վաղը չգիտես ինչ լինի, ու շատ ոչ այդքան էլ ողջունելի իշխանություն գա Ռուսաստանի Դաշնությունում, ու մենք չկարողանանք ոչ մի բանի տիրապետել, իրավիճակի տիրապետել, իսկ ինքս ի սկզբանե ասել եմ, որ ըստ պրինցիպի սկզբունքայինորեն դեմ եմ, որպեսի ամերիկյան որևէ պաշտպանական համակարգի բիոլաբորատոր նախագծեր որևէ դոստուպ ունենան հայ հասարակության կյանքի մանրամասներին։ Ես ի սկզբանե դրանց դեմ եմ։ То есть ոչ թե այդ հարցը պետքա լուծեմ ռուսական կողմին դոստուպ տալով, եւ ես պրինցիպի չպետքա ունենամ օտարերկրյա պրոյեկտներ Հայաստանում զետեղված բիոլաբորատորիաներում, որտեղ տվյալ օտարերկրյա իշխանությունը ձեռք է բերում շատ կարևոր կենսական անհրաժեշտության ու հսկայական բազա ներկայացնող տվյալներ մեր ամբողջ հասարակության իրավիճակի մասին, առողջականի մասին, DNA-ի մասին, ամեն ինչի մասին։ Առհասարակ չպետքա լինեն այդ բիոլաբորատորիաները։ Դրանց արկայությունը Հայաստանի Հանրապետությունում կատարվել է շատ գեոքաղաքական, միջազգային գեոքաղաքական իրավիճակում մանևրեր իրականացնելու համար, հանուն Արցախի։ Համենայն դեպս մենք կարող ենք իրենց պահել, այսպես ասած, վերահսկելի իրավիճակում եւ կարողանանք ճիշտ հարաբերվել թե ամերիկացիների եւ թե ռուսների հետ, եւ ինչու՞ չէ նաեւ մեկը մյուսի դեմ օգտագործել երբեմն, երբ որ իրենցից երկուսն են, ինչպես որ հիմա է կատարվում, իրենց բավականին անկանխագուշակելի ու վատ են պահում տարածաշրջանում։ Այսինքն այս հարցով ես չեմ պատրաստվում մեր ԱԳՆ-ի վրա ցեղ թափել նույնպիսի ինտենսիվությամբ, ինչպիսին ինքն իրան թույլ է տվել ադրբեջանական պրեսան, հատկապես որ Ադրբեջանի տարածքում եւս կան այդպիսի բիոլաբորատորիաներ, այն աստիճան, որ Իրանի այդպես 101 բժիշկներից բաղկացած կոմիտեն, հանձնաժողովը, որը կորոնավիրուսի դեմ է պայքարում, մի քանի երկրների շարքում ունդիմել էր իրենց բիոլաբորատորիաները փակել տալու դիմումով, դրանց շարքում էր նաեւ Ադրբեջանը, դրանց շարքում չէր Հայաստանը։ Այսինքն ես հայաստանյան բիոլաբորատորիաների մասին հասկացել եմ, որ մերոնքական կողմը փորձում է մանևրել ամերիկացիների այս կամ այն պրոյեկտների շուրջ։ Ну, դա բարի դա վրեմինի, այսինքն մենք եթե Արցախի անկախության կարգավիճակը լուծենք, սահմանների կարգավիճակը լուծենք, դրանից հետո մենք մի քիչ ավելի ազատ ձևով կկարողանանք խոսենք, ավելի հանգիստ ձևով կարողանանք այս կամ այն պրոյեկտից երկրից դուրս հրավիրել որոշակի անցանկալի հյուրերի։ Մինչ այդ այդպես շատ հոխորտալու տեղեր եւ այլն չունենք։ Այնպես որ ադրբեջանական մամլոմիջոցներում այս քարոշչությունը իրականացվում, դրա հետ միասին շատ հսկայական քարոշչություններ իրականացվում գովաբանելու Ալիևի կողմից կորոնավիրուսի դիմակայման քաղաքականությունը, հատկապես տնտեսական ցուցանիշների առումով։ Այնտեղ իրականում ողբալի իրավիճակ է, տնտեսական մեծ կորուստներ են կրում հսկայական տեմպերով, եւ իսկապես իրենք ուրիշ հնարավորություն չեն ունենա, այսօր ինքը իր ճառում նշում, որ
նավթային նավթի ասեղից կախվածությունը Ադրբեջանում համարվում է անցած ժամանակաշրջան, որ իրենք թևակոխում են դեպի նոր ժամանակաշրջան, նոր տեխնոլոգիաների, նոր չգիտեմ ինչ, բան ասես վասյուկիզմի միած ցենց քարոշչություններ, որ իբր թե վերջին իր 20 տարիների քաղաքականությունը այնպիսի դրամաբանությամբ է կազմակերպվել, այնպիսի հուշկու, չգիտեմ, գաղափարախոսություններով, որ ինքը հրաշալի կերպով կարողացել է կանխագուշակել, որ հեսա սենց փորձանքա գալու, ու տենց ինքը բազմապրոֆիլանոց, իբրև թե տնտեսական ոլորտների զարգացման մեխանիզմ է տենց մտածել, տենց ինքը իր բանաձևը ունի, այսպես ասած, ու բոլորը հավատարիմ ձևով պետքա ծառայեն, բլա բլա բլա, ես մի 10-15 պարագրաֆ երկար, բարա գրած, ծանված, յախկարա ասում ես, ոյ, բայց ես ամեն ինչ հետևում ինչա թաքնված, ես ամեն ինչ հետևում թաքնված ժամանակ գնել, ոչ միայն օպոզիցիայից, այլ իսկապես կործանարար ձևով զարգացող, բարձրացող բողոքի ալիքից քաղաքացիների շարքերում, որոնք թույլ չեն տալու, որ իմանալով հանդերձ, որ այդ բռնապետական ընտանիքը հսկայական օֆշոր հաշիվներ ունի տարբեր ու աշխարհի տարբեր երկրներում, իրենք աղքատության սովի մեջ նստած, ինչ-որ սենց մուրազներով, երազներով Ղարաբաղ բիզին վիր չգիտեմ էսյանեյան, ու դրա համար պատահական չէ, որ հենց այս օրերին ինքը բավականին թեժ կերպով որոշակի գործունեությունը իրականացնում սահմանի վրա, ցանկանալով հրահրել մեզ, ցանկանալով այնպես իրականացնել այդ գործողությունները, որ հետագայում ներկայացնի, որ դա մեր կողմի մեղքն էր, որ ինքը պատերազմով եկավ մեր վրա, ու եթե ապրիլյան պատերազմի դեպքում ինքը չի կարողացել միջազգային հանրությանը, հատկապես ԵԱԿ համանախագահողներին դրանում համոզիչ ձևով ապացուցին, ապա տվյալ Թավշյա իշխանության օրոք ես այդքան էլ չունեմ այդ երաշխիքը, որ նման սահմանությամբ կստացվի այս դեպքում ևս դա իրականացնել։ Եվ այս առումով նոր, այս գեոքաղաքական, այս հսկա գեղեցիկ ճամփորդությունից հետո գալիս հասնում ենք այս տեսլականով զինված, նայում ենք, թե ինչ են կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում իշխանական ընտանիքը, որը իրան այդպես էլ պահում, որպես իշխանների ընտանիք, իրենք ուրեմն միանձնյա կերպով որոշել են իշխեն մեզ բոլորիս, ազգային ժողով, կառավարություն, դատական համակարգ, ոչ մի տարբերություն չկա։ Այս շաբաթ Վանեցյանը շատ հետաքրքիր հարցազրույց տվեց, որտեղ բացատրեց, թե ինչ է կատարվել իր ծառայության ընթացքում, ինչպիսի ապօրինություններ է իրականացրել Փաշինյանի իշխանությունը, և ինչպիսի ապօրինի գործողություններով են փորձել իր գործունեությունը սահմանափակել, անվանարկել տարբեր ձևերով, առանց ապացույցների, առանց դատական գործերի, նույնիսկ իր պաշտոնանք լինելուց հետո կամ հրաժարականից հետո։ Միևնույն ժամանակ մենք լսում ենք զարգացող պատմություններ, ըստ որի փաստորեն Աննա Հակոբյանը, Հրաչյա Հակոբյանը, բոլորը ներգրաված են եղել գործարար Խաչատուր Սուքյասյանի խնամիները, apparently, կամ Սուքյասյանի աղբոր խնամին ներգրաված են եղել սիգարետի ապօրինի վաճառքով Ռուսաստանի Դաշնության տարածքում կոնտրաբանդային տարածելու ցեղել։ Այսօր միտեղ կարդացի, որ հնարավոր է, որ նաև երկրի գլխավոր դատախազն էլ է ընդգրկված որպես փայատեր այդ ինքնաթիռը, այդ ինքնաթիռի գործում սիգարետ տեղափոխող, համենայն դեպս այդ ինքնաթիռը ներկայումս փակված է Կրասնադարում, Մաքսայինում, իսկ ինքնաթիռի հետ կապված բոլոր գործողությունները անմիջապես փոխանցվել են Լուբյանկայում դեպի Վարոյիտ։ Հա, ի դեպ գլխավոր դատախազ ասեցի, հիշեցի, շատ պոպուլիստական քայլի է դիմել Ալիևը, ես էլ Ադրբեջանի մասին ասեմ, հետո անդրադառնամ Հայաստանին, պաշտոնանք է արել երկրի գլխավոր դատախազին, նոր գլխավոր դատախազ է նշանակել, հետո տենց պաշտոնապես առցանց, այսպես կորոնավիրուսի պայմաններում իր հետ տելեկոնֆերանս է անցկացրել, որը հեռարձակվել է նաև երկրում, որտեղ ինքը այսպես հրամայական է տալիս գլխավոր դատախազին բռնել եւ պատժել բոլոր կոռումպացված իշխանավորներին Ադրբեջանի, որոնք ծծում են ժողովրդի լավատեսությունը, դրանք շնաբարո դուրս պրծուկներ են այսքան անկում, ամբողջ իշխանական կլանը իրենց պատճառով բաներով զբաղված էլի ապօրինի գործողություններով, ամբողջ այդ սոկարի շուրջ եւ մեր սոկարյան աֆշորիզացված իրավիճակներում, ապօրինի բիզնեսներով, ապօրինի ու վատ որակի ստվերային շուկայում սպարվող հետաքրքիր նյութերի վաճառքով եւ այլն եւ այլն,
որպեսի ժողովրդին ցույց տա, երբ թե ինքը տենց բան է, էլի տենց ազիզ տղայ այսյան է ին Հայաստանի Հանրապետությունում Հակոբյանների կլանը, կարելի ասել, Սուգեսյանների կլանի հետ միասին, որոշել հերիք չի հայկական արտաքին քաղաքականությունը դեպի արևմտյան հենք տանելով Ռուսաստանի Դաշնությանը ջղայնացնի։ Մի քանի հարցերում Ռուսաստանի Դաշնության հետ դաշնակցին ոչ վայել պահվածք պահի, հլ մի բան էլ է ամեն ինչը անելու հետ միասին, ուզում է ապորինի սիգարետի վաճառքով զբաղվելուց լինի Ռուսաստանի Դաշնության տարածքում, դա շատ ծիծաղելի է։ Բնականաբար Ռուսաստանի Դաշնությունը շատ օպերատիվ ձևով է պատասխանել Փաշինյանի կատարած բավականին վատ քայլերին, բռնագրավելով օթանավը, ամենտեղ հայտարելով, թե ինչպիսի անձեր են ներգրաված եղել դրանում, որ որպեսի հնարավոր լինի ՊԵԿ-ի պետական եկամուտների կոմիտեի դաբրոն ստանալ այդ գործարքը իրականացնելու համար, պետք էր հասնել Աննա Հակոբյանին, Աննա Հակոբյանին հասնելու համար Խաչատուր Սուգեյասյանի աղբոր խնամին, որը օրենքով գողա, որը նույնիսկ Ամերիկայում սրրոք նստած տղայ է, Չերես Հրաչ Հակոբյան ուզեցել է հելնի Աննա Հակոբյանի վրա այսպես, որ այն էլ հելնի ՊԵԿ-ի վրա, ՊԵԿ-ն էլ ինչ-որ տենց բան անի։ Այ նման շղթա իրադարձությունների ներկայացվում է ռուսական կողմից, և սա երևի թե չէ, այ սա ու այս նորության հետ համադրված Արցախի առաջնագծի վրա կատարվող իրադարձությունները, իրականում սրանք են ամենա պայթյունավտանգ, ամենա կարևոր նորություններ այսօր մեր երկրի։ Դրա փոխարեն մենք տեսանք, դա էր պատճառը, այսինքն, որ Նիկոլը որոշեց հերթական տուշոնկա պարտին կազմակերպել, յուքոմի դեմ, իբր թե տեսեք, յուքոմի տնօրենի տուն ԱԱԾ-ը եմ ուղարկել, ԱԱԾ-ը հեսա իրենց կխուզարկի, հեսա այս ինչները կգտնի, հեսա չգիտեմ ինչեր կգտնի, ես դրանք ձեզ կտամ, ձեր կոմունալ ծախսերը կհոգամ, այնտեղ Գազպրոմի հետ կապված մեծ ստերեր խոսացել Նիկոլը, պարզվում է, որ շատ ավելի մեծ քանակությամբ, կարծեմ 111,000 հոգիներ, ու տներ, ավելի ճիշտ, գազի առումով պարտք ունեն, Գազպրոմին չմարված եւ այլն եւ այլն։ Այս ամբողջ փորձանքները Նիկոլի գլխին, չերես այս սիգարետ փոխանցող սամալյոտ, Ռուսաստանի Դաշնությունը պրոստը պայթեցրել է իրանց գլխին։ Ու սա հաջորդել էր նաև այն հայտարարությանը ռուսական իշխանությունների կողմից, որ որոշակի դատավորների հանդեպ կասեցվել են իրականացվել են որոշակի կասեցվող գործողություններ, այն դատավորները, որոնք նշված են այդ ցուցակում, Ռոբերտ Քոչարյանի գործի հետ կապված դատավորներ, որոնք շատ կեղտոտ են, ներառյալ նաև քիթ օպերացիա անող դատավորուհին, որը 33 օր շարունակ չէր պատասխանում Քոչարյանի պաշտպանական թիմի հեռախոսազանգերին, փախածերման գալիս, չգիտեմ, մեկը կա ասում, մարդ կա ասում, քթի օպերացիա էր, մարդ կա ասում, այդ լրիվ ուրիշ օպերացիա էր, եւ այլն եւ այլն։ Համենայն դեպս դրան են Արմեն Դանիելյան եւս երկու դատավորների Ռուսաստանի Դաշնությունը կասեցրել է նրանց մուտք Ռուսաստանի Դաշնություն, իրենց կամ իրենց ազգականների գույքը, որը զտեղված է Ռուսաստանի Դաշնության տարածքում եւս սառեցվելու է կամ սառեցվել է անշարժ գույք եւ հաշիվներ եւ այլն եւ այլն, դրան հաջորդեց այս քայլը։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը կոնկրետ քայլեր է իրականացնում, սրան համընթաց նաեւ Լավրովի հնչեցրած հայտարարությունը առայն, որ հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ձեր ղեկավարը եւ իր հանձնարարությամբ արտգործնախարարությունը ձեր մեջքի հետեւում որոշակի փաստաթղթի շուրջ Ժնևում եւ ոչ միայն Ժնևում իրականացրել են բանակցություններ, ու Ժնևին եղել է երևի վերջնական պայմանավորվածությունների պերիոդը, ըստ որի իրենք ցանկանում են իրականացնել Արցախի հարցի փուլային լուծում, այսպես ասած, 97 թվականի մոդելով Լևոնի Սրտի Լիսաբոնյան ֆորմուլայով, ըստ որի դրա առաջին քայլը նախ եւ առաջ հայկական զորամիավորումների դուրս գալն է նշված տարածքներից, դրանք այն շրջաններն են ազատագրված, որտեղից հայկական զորքը ապրիլյան պատերազմի հետո ձեռք բերված Սանկտ Պետերբուրգի, Ժնևի եւ Վիեննայի պայմանավորվածություններով առհասարակ կարիք չուներ այնտեղից դուրս գալու, այնտեղից լքելու։ Եվ զորքը պետքա դուրս գա, հետո Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, որի ընտրյալ ներկայացուցիչը այս պահի դրությամբ Ադրբեջանի մեջլիսի անդամ է, իր ղեկավարությամբ մոտ 1 միլիոնանոց Ղարաբաղի ադրբեջանական համայնք, չակերտավոր բնականաբար, գալու է համակեցությամբ ապրի այս շրջաններում, հայ բնակիչների հետ դուրդրի, Արցախի հայ բնակչությունը 150,000 է,
Այդ մարդիկ, ում Ադրբեջանը ծրագրավորում է փուլայինով բերել տարածաշրջան, 1 միլիոն են, եւ շատ են հիշեցնում իգիլականներին, որոնց Թուրքիան բերել է Սիրիայի տարածքում բնակվելու ոչ միայն 2011-ից ի վեր, այլ դեռևս 1990 թվականին ձեռք բերված ԱԴՆ-ի համաձայնագրով Սիրիայի եւ Թուրքիայի միջեւ. Այսինքն թրքացնելով տարածաշրջանը, հետո բերելով, սրելով իրադարձությունները պատերազմի, կարևոր չի, դա կլինի 4 տարվա մեջ, երբ որ իրենք նախատեսում են այսպես կոչված հանրակրի անցկացնել Արցախի կարգավիճակի մասին, թե կլինի 10 տարի վերջ, թե կլինի 20 տարի վերջ, ինչպես ԱԴՆ-ի համաձայնագրից մինչև սիրիական պատերազմը գա ժամանակաշրջաններ, Թուրքիան եւ Ադրբեջանը երբեք որևէ նման գործարքի չեն գնում, եթե չունեն այդ տարածաշրջանի թրքացման պերսպեկտիվայի ամբողջ քարտեզը գծված իրենց գեղեցիկ դարակներում, որտեղից իրենք որքան էլ կիրթուգրագետ լինեն, չեն պատրաստվում իրենց գաղտնիքները հանել ու փռել Նիկոլա նման կերպարների արչև։ Թուրքը դա մի բան է, որի մտածելակերպը դու պետք է դասկանալ ու հասկանաս, իսկ դա մենակնարավոր է, եթե դու նայես իր աչքերին ու առանց վախի գյուլելես ուղիղ ճակտի մեջտեղը, երկու աչքերի արանքը, ինչը որ իրականացրել են Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն ու Վիտալի Բալասանյանն ու Լևոն Մնացականյանն ու Արշավիր Ղարամյանն ու Սամվել Կարապետյանն ու Խաչատուրովը, կներեք, այն Սեյրան Օհանյանը, շատ-շատերն են, շատ-շատերը։ Քանի այս մարտիկան մենք առհասարակ պետք չունենք որևէ նման զիջումներ կատարելու, նման բանակցային պատուհաս քայլերի դիմելու, բայց այդպիսին է Ադրբեջանի ակնկալիքը եւ այդպիսին է Նիկոլի պայմանավորվածությունը ինչ-ինչ ուժերի հետ իշխանության գալու դիմաց։ Եվ այս առումով է նախ եւ առաջ, որ ինքը թիրախավորում է այլ ավելի էլիտար, ավելի ազդեցիկ ճյուղերի դեմ, որոնց դեպ ծրագրավորված էր այս թավշյա բարախլոն, ինչի մասին ես ավելի հանգամանորեն երեկվա գիշերվա լայվում կներեք, որ շատ ուշարեցի, տենց ներ շնչանքս մի քիչ ուշ եկավ, լրիվ ուրիշ տեղից եկավ սենց, բայց այնտեղ ներկայացրել եմ այսպես կոչված Նետանյահուի կողմից ներկայացված 2018 թվականի ապրիլի 30-ին Թրամփին ներկայացված այսպես կոչված Իրանի միջուկային փաստաթղթերի դոսիեն, որի իբրև թե ձեռք էր բերել Մոսադը, դարիվից 2015 թվականից ի վեր, իբրև թե բերել դրանք ներկայացնելով Թրամփի արչև այնպես, որ տեսեք, չնայած 2015 թվականի միջուկային համաձայնագրով իր վրա վերցրած պարտավորվածություններին, Իրանը միևնույնը շարունակում է իր միջուկային ռոմբի զարգացման ծրագրերը, ահա ձեզ 50,000 փաստաթղթեր որպես ապացույց, երեք շատ հանգամանալի օր եմ ներկայացրել, որովհետև հիմա ամերիկյան մամլո միջոցներում քաղ հասարակությունը, հասարակական կազմակերպությունները, ժորնալիստ ակտիվիստները, ովքեր դեմ են հերթական պատերազմին, մեծ ռումբ են այսպես ասած պայթեցրել, ձեռք բերելով այդ փաստաթղթերը, դրանք ներկայացնելով համապատասխան մասնագետների դատին, եւ ապա ամփոփային ձևով ներկայացնելով այդ մասնագետների կարծիքը առ այն, որ այդ փաստաթղթերը կեղծված են, եւ ուրեմն Թրամփը, երբ որ 2018-ի ապրիլի 30-ին, մայիսի 1-ին որոշում է կայացրել միակողմանիորեն, խախտելով միջազգային իրավունքի նորմերը, դուրս գալ Իրանի հետ միջուկային պայմանագրից, նա դա իրականացրել է fake արհեստական ու կեղծված փաստաթղթերի հիման վրա, եւ որ այդ փաստաթղթերը չի բացառվում, որ պատրաստված են եղել հենց Մոսադի կողմից դիզինֆորմացիոն իրենց արշավը իրականացնելու նպատակով, որովհետեւ 2015 թվականին ձեռք բերված միջուկային համաձայնագիրը Իրանի հետ ամբողջովին խախտել է Իրանի ռազմավարական նպատակների քարտեզը տարածաշրջանում, եւ իրենց համար պարզ է դարձրել այն հանգամանքը, որ Ամերիկայի միացյալ նահանգները հետամուտ չեն լինելու Իրանի դեմ հարձակման։ Ինչը չի բխել Իսրայելի շահերից, երեք ես կներեք օր անդադ նշում եմ, բայց երեք ես շատ հանգամանալի օրին, նահանգամանալի օրեն այս բոլոր նյուանսները բացատրել եմ։ Հիմա սակայն գործը գնում է դեպի պատերազմ, նույն Նետանյահուի, նույն Թրամփի շահերից բխում է իրենց իշխանության մնալու շահից բխում է, որպեսզի իրենք պատերազմը շարունակեն, դրանում իրենք չեն զլանալու օգտագործել բոլոր միջոցները։ Այդ միջոցների շարքում են նաև այսպես կոչված ալտերնատիվ մեդիա միջոցների շրջանակներում տասնամյակներ շարունակ պատտվող որոշակի դավադրության տեսությունների շրջանառում այն առումով, որ իբրև թե Թրամփը Սուրբ Մարտը, ինքը քրիստոնեական արժեքների ջատագովը, ինքը հեսա, այս ամեն ինչը կպայթացնի, ինքը աշխարհի բարեգույն առաջնորդն է եւ այլն եւ այլն, ընդ որում նման քարոշչություն իրականացումը նաեւ ռուսախոս YouTube-ում եւ սոցիալցային տիրույթներում, բայց դա ընդհանեն այդ գործիքներից մեկն է ինֆորմացիոն, որի առումով այն էլիտանսիոնիստական, որը ցանկանում է Թրամփին պահել իշխանության, ցանկանում է ի Թրամփի վերընտրությունը, դա լինի թե ընտրություններից առաջ պատերազմի գնով, թե ընտրություններից հետո, իրանք սիրում են տենց
ընտրվելու մի անգամից պատերազմը սկսել, դա ստատիստիկա է, օրինաչափություն ամերիկյան քաղաքականության շրջանակներում, Իսրայելին ավելի ձեռնտու է հենց իմենը Թրամփի կլանի իշխանության օրոք պատերազմի սցենարը Իրանում, այլ ոչ թե դեմոկրատների, Դեմոկրատների կողմի վրա ստավկայադրել Պենտագոնը, որ այս ամբողջ ընթացքում դեմ է եղել որպեսի հերթական, այսպես կլանային սցենարով, որովհետև այդիմ ասած, ու Թրամփի փեսեն ասեմ, Թրամփի փեսի ամբողջ շրջապատը, ես մի անգամ Էպշտեյնի մասին լայվ եմ արել, այնտեղ ներկայացնում եմ 3 սերունդ որոշակի միլիարդատերերի, որոնք հավաքվել են մի հետաքրքիր ակումբի մեջ, իրենք հավատացյալ հրեաներ չեն, բայց իրենք սիոնիստական գաղափարի շուրջ կենտրոնացված ուժեր են, որոնք եւ ֆինանսավորում են այնպիսի կերպարների, ինչպիսիք են Էպշտեյնը, նույն Թրամփը, Թրամփը ամբողջովին բանկրոտության մեջ է եղել, չերեսփեսային ազատվել եւ այլն եւ այլն, այսինքն կորպորատիվ գումարն է այնտեղ իշխում, եւ Բոլտոնին Եվ Բոլտոնից առաջ Օբամայի օրոք դերևս մի քանի անվտանգության խորհրդականների հաջողվելը հետախուզական 17 կազմակերպությունները, կառույցները Ամերիկայի Միացյալ Նահանգներին երկու հատ չեն, էլի, ինչպես որ դուք այտենց գիտեք, իրենք 17 հատ են, ու այդ 17-ը ունեն համակարգող կենտրոն, 17-ի միասին վերցրած, ով որ իշխում է համակարգող կենտրոնում, նրան նաև թելադրում է օրակարգը։ Բոլտոնին հաջողվել է այդ 17 հետախուզությունների, հետախուզական կառույցների կառավարման կոորդինացիոն կենտրոնի գեներալին փոխել եւ դնել պրո-տրամպական, պրո-էդ կլանային համակարգը ներկայացնող մի գեներալի։ Պենտագոնը չի ցանկանում, որպեսզի այդ գեներալի զարգացած սցենարով հարձակումը կատարվի Իրանի վրա։ Իրենք չեն ցանկանում, որպեսզի Իրանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իսրայելը լինեն հավասարազոր շահաբաժին վերցնողներ տվյալ ծրագրավորվող պատերազմից։ Իրենք ցանկանում են, որպեսզի հերթական պատերազմը լինի ոչ թե գունավոր հեղաշրջում, տրոյական ձի օպերացիա, այլ լինի Չեսնի Պենտագոնի ծրագրով սարքած կոնկրետ այսպես բան, ստրատեգիայով գնացող պատերազմ, ավելի հեռուն գնացող նպատակների ծառայող։ Նախ տեզերքն այդ երեկի մեզ ասել, տեզերքի ռեսուրսներ, ընդերքի ռեսուրսներ եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն ստեղ իրենց պրոստ էլիտաների պայքարը, այնտեղ ոչ մի մաքուր մարդ չկա, ոչ դեմոկրատների շարքում, ոչ հանրապետականների շարքում, ու ինչպես որ պատկերացրեք, որքան փխրուն է հիմա Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական իրավիճակը եւ որքան փխրուն իրավիճակում է գտնվում այդ Իրանի եւ իր արբանյակների միջև հաղորդակցական եւ ենթակառուցվածքային կապերը, մայրուղիներ, ֆինանսական փոխադրումներ, սպառազինության փոխանցումներ Իրանից, այսինքն Իրաքով, Սիրիա, այնտեղից Լիբանան, այնտեղից միջերկրական ծով, հա, այնտեղից ինչ-որ տես ջրերով լողալով, ինչ-որ նավթ լողում է դեպի Վենեսուելա, Վենեսուելայի նավում է ինչ-որ լցվում է ոսկի, ոսկին բերվում է, հասնում է Իրան, այդ ճանապարհի թելը եթե կտրվեց, հենց այդ այս փխրուն իրավիճակը Իրանի համար, Հզբոլայի տերրորիստական կազմակերպություն սահմանելը, թեև Հզբոլան Իրաքում եւ Ալ-Քոդս բրիգադները տերրորիստական կազմակերպություն հայտարարելը, Իրանի հեղափոխության պահապանների կորպուսին տերրորիստական կազմակերպություն հայտարարելը նշանակում է, իրանք թիրախավորվելու են բոլոր ուժերի կողմից, որպեսի չթիրախավորվեն ներկայումս, դրան դեմ է հանդես գալիս իր գործունեությամբ մերձավոր արևելքում Ռուսաստանի Դաշնությունը, մենակ Ռուսաստանի Դաշնության ֆակտորն է, որ դեռևս պաշտպանել է այս իրավիճակի սրացումը, ու դա կատարվել է նրբագույն դիվանագիտություն իրականացնելով, ծանրագույն դիվանագիտություն իրականացնելով, ամենևին հեշտ չի եղել։ Եվ հիմա այս փխրուն իրավիճակում, եթե մենք չկարողացանք Հայաստանի ներսում ստեղծել միաբանված, մեկ ձայնով, մեկ ազգայնամետ բանաձևով Արցախյան հիմնախնդիրը ներկայացնող իշխանություն, մենք շատ մեծ կորուստներ ենք կրելու, ինչպիսին որ կրելու ենք այլ պայմաններում, նման իրավիճակներում, այլ դարաշրջաններում, ժամանակաշրջաններում, նման իրադրության պայմաններում։ Այ սրանա պետք դեմ հանդես գալ, հենց սա է այն մեխը հիմնական, որի հենքի վրա ես ամբողջովին եւ շատ բաց ձևով դեմ եմ հանդես գալիս ցանկացած գունավոր հեղաշրջման փորձի, ցանկացած ուժի, որը այդ հեղաշրջման մեջ փող կգցվի, մարդ կսարքի ամեն մի փողոցայինից, ամեն մի շակալից, կբերի կդնի իշխանության աթոռին ու կասի էսա,
հարգեք, էսա քո լիդերը, էսա քո չգիտեմ ինչ, ֆեյքերի, զոմբիների պահակ կստեղծի արտադրյա մաս, որպեսզի ապացուցի, որ այս տխմարագույնը ինչ որ քո լիդերն է եւ այլն եւ այլն։ Այս տխմարագույն որակը ինքը չի կարող բանակցել Արցախյան հիմնախնդիր, ինքը չի կարող բանակցել սոցիալ-տնտեսական կարգավիճակի բարելավում այլ պետությունների հետ ճիշտ հարաբերություններ վարելով, որտեղ իր միակ գրավականը այսպես բռնապետական համակարգով ինչ որ փողեր կպցնելու, ինչ որ պահին թռնելն է, հալիևից ոչ մի բանով իրանք չեն տարբերվում։ Ու իրանք պետք է իրանք մերկությունից խոսային, նախ եւ առաջ, ոչ Միքայել Մինասյանին ու Վանեցյանին իրար կպցնելը, շիլապլավ սարքելը, ինչ որ սենց իբրև թե այնտեղ ընդդիմություն չկա, իբրև թե իրանք են մեզ իշխում, մի հատ սենց պրոիշխանական մի հատ հիմար լայվ անող կնիկ մեդան գցելը, գեղցի, սենց ուռած ռոժերով, չգիտեմ ինչերով, no offense to anyone. Արտակին տեսքի մասին չի խոսքը, այլ ընդհանուր կուլտուրայի զուրկ, մի հատ վարթուշտյա, հելնի ինչ որ դեբիլ լայվանի, դեբիլ բարերով, դեբիլ մտքերով, իբր թե Նիկոլը ու Լևոնը մեր եսի միջն են ու չգիտեմ ինչն է, կո չորոքո պինջն է, զզվանք անտեր կերպարներ, որոնք պաշտպանում են զզվանք անտեր այլ կերպարների։ Դուք այս բարդ գեոքաղաքական իրավիճակին առհասարակ միտոշտ չեք տիրապետում, դուք դաժե չգիտեք դրան մեկին գումարած մեկը երկու անելու բնաձևը, որտեղ ձեր սաղ բնաձևերը ձերը պետք է լինեն, թե դու նորմալ դպրոցում չես սովորել, նշանակում մեկին գումարած մեկ երկու չի անում, այլ դու պետք է անես քո բնաձև, օրինակ քո գլխում մեկին գումարած մեկը անում է 11, հա Նիկոլ, այս վիճակն է, բա մի հատ լայվ դուրս արի, պարզվում է դու Վանեցյանին օգտագործել ես որպես մեսենջեր, ոնց որ ասենք հին ժամանակներում պարսիկները մեսենջեր են սուրհանդակ են ուղարկում Սպարտային, աստված չանի այդ իրավիճակը լինի, բայց Վանեցյանին, քո ԱԱԾ պետին դու օգտագործել ես որպես տես խոսք տանող բերող, որ գնա Միքայել Մինասյանին հանդիպի հռոմում, հա, նախորոքել ինձ այս շապած սենց դիսկրեդիտացիա էր անում, երևի գիտեր, չէ՞, գլխիդ գալիքը, որտի պես աղջիկը միշիկի անգենտա, չգիտեմ ինչ, ու ագենտուրա էս մցրել ընդիմադիր շարքերում, էշեշ դուս են տալի, ես չգիտեմ իրան քանի գլխանի, քանի գույնանի, ինչ գրողու սերցավ են, բայց ես շպյոն հալով մի հելեք նորմալ ճիշտ խոսացող մարդկանց դեմ էշություններ դուս տվեք, շատ էժան եք ու շատ անտեր եք ու տեր եք մանգալիս ամեն ժամանակ։ Պարզվում է, որ դու մարդ ես ուղարկել, Վանեցյան ես ուղարկել, որ հռոմում հանդիպի Միքայել Մինասյանի հետ ու իրան ասի, որ դու ստեղ հանգիստ ապրի, չգիտեմ ինչ, բայց բեր փողեր տուր ստեղ ընդեղ։ Ու այդ սիգարետներն էլ երևի այդ կատրաբանդա, որ ուղարկվում է Ռուսաստանի Դաշնությունը, երևի այն սիգարետ արտադրող ընկերություններն են, որոնց տերերի հետ խուճուճը հանդիպել է ժամանակին, ասել էր ամեն յաշիկից մի դոլար ինք ֆոնդին պետք է փոխտակ ու չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ու իրանք նստելացում են, յանը բյուջեին փող չկա, պաոստային ֆոնդ չկա, փող չկա, ինչ փող էլ որ կա, այդ դրանք պետք է պահենք, հետո պետք է տանք, որովհետև չգիտենք այս մի տարվա մեջ կորոնավիրուսի պայմաններում ինչպիսի իրադրություն կլինի, հետո մենք կարող այդ փողի կարիք ունենանք, խի խուճուշ ջան, փող չունես, կամավորներից գործի վերցնում, որ քո Facebook-ի, Instagram-ի նամակները պատասխանեն, իբր դու այնքան նամակ ես տանում, որ յանը թե պատասխանող ես պետք, մեր ջանը քարա, խոսքեզս մեկ ու կես տարի ինքս ինձ սաղ նամակներին պատասխանում եմ։ Բա որ մնաց քխնրույթ, քաղաքացիական դիրքորոշում, առաջին քաղաքական կին գործիչ, չգիտեմ ինչ, ես կո մեծ ինչ չորրորդ կոպենջ դու, ես ֆոնդեր չունեմ, այդ սաղ նամակներին պատասխանում եմ, ձեզ եմ հետևում, աշխարհն եմ հետևում, ելնում խոսում եմ։ Դու ինչի՞ ես անում ֆոնդերդ բացես։ Անտեղել ես, չէ՞ փող հավաքել։ Սիգարետ արտադրողներից, չգիտեմ այնիս բաները արտադրողներից, սաղի հետևից գնացել ես, կգաք ինձ փող կտա, կգաք ինձ փող կտա, կգաք ինձ փող կտա։ Գնացել ես Միքայել Մինասյանի վրա, իբր թե կգաս ինձ փող կտաս։ Those you don't even bother to prove they have anything։ Ու դու դուրս ես գալիս, հետո խոսում ես, իբր դուք մաքուր եք, իբր դուք չգիտեմ ինչ, այսինքն այդ նույն հայկական ժամանակում դեղին մամլո լրագրողությունը, որ արել եք, հիմա ասես վարչապետի օֆիսի մակարդակով եք անում։ Առաջը գնացել ասել եք, ես ինչ, ես ինչ անջան, ես քո մասին ուրեմն բան եմ գրելու մի հատ։ Գրելու եմ, որ դու գիշերը վերածում ես իրեք գլխանի հրեշի, ամեն գլուխը բանը մի հատ զմերուկ ա ուտում խոսքի քշերվա հազարին բան։ Ու եթե դու ինձ այսքան փող չտաս, այ այս հոդվածը առավոտը գնում է պրեսա, ցավը տանում ու խայտարակ ես ելնում։ Ու այդ մարդը քեզ նայել որպես մարգինալ յետիմի էլի, որովհետև դու ես մեծապատիվ մուրացկանի տեսակ, այդպես քո վրա կեղտ կգրեմ փող չտաս Սեսյանյան, քո մասին կեղտոտ լայվ կանեմ Աննա, արեք։ Փող տվող չկա հայվաններ։ Արեք, ինչքան կեղտոտ լայվ ուզում եք, արեք, դա նշանակում որ դուք եք կեղտոտ, կեղտը վրեքներից է թափումը։
Սաղ Նիկոլի Շպանանը, սաղ, հելնեք էշեշ դուստակ, ամբաղ զամբաղ դուստակ, էտա պոպուլիզմը, պոպուլիզմ հայիվանների հավաքածու, ու վրա են տալիս մասնագետ քաղաքական գործիչների դեմ, ու որ տիպին վրա անուն կպցնես, յարլիկ կպցնես, ես չեմ խոսալու, որ Միքայել Մինասյանը ճիշտ քաղաքական գործիչ է, որ պետության համար ճիշտ գործեր է արել, կամ որ ես չեմ կարող խոսեմ, որ Քոչարյանը ճիշտ քաղաքական գործիչ է, հրաշալի հսկայական աշխատանքներ է իրականացրել Հայաստանի Հանրապետության համար, ինքը հերոս է բոլոր առումներով, ինքը հերոս նախագահ է բոլոր առումներով, ու դու վաբշե իր քայլած հողի վրա, պտես ծնկաչոք, ես չոչանելով, պամպերսիդ մեջ համապատասխան հոտերով ու գույներով, ատենց ֆրֆրաս, որովհետև քո կնիկը ասել է, որ քո աչքերը վախվորած են, որ դու թշնամի ես տենում։ Դրա համար եք դուք այդպես մեջքի հետևից այդպես կլաուզա գրում, կլաուզա լայվեր անում, ինձ պիտի պիտի սրա մասին ես անից բան գրեմ, ես սրա մասին անից բան ասեմ, ես գնա մեր այսպես այսպես էլի, այսպես քութիկի պես, հերոս նախագահներ են, Սերժ Սարգսյանը հերոս նախագահը, ամբողջ դաշնակցության աշխարազորը հերոսներ, Հրայր Մարուխյանը հերոս, Վահան Հովանիսյանը հերոս, դու ինչ արած կաս, այս պահի դրությամբ Գագիկ Ծառուկյանը ավելի մեծ գործ է անում օժանդակություն հատուցելով, քան դու։ Ես չխոսամ, որ այդ մարդը ավելի շատ գործ է անում, քան դու։ Կամ ինձ չի կարելի նույն լայվում բոլոր գործիչների մասին խոսալ։ Էդ ո՞վ է այդ օրենսդրությունը ընդունել, տենց օրենք կա։ Ես անհատ անկախ քաղաքացի իրավունք չունեմ խոսեմ այն գործիչների մասին, ովքեր քաղաքական դաշտում իրականացնում են որոշակի գործառույթ, ու խոսեմ իրենց դրականի ու բացասականի մասին։ Բացասականը առավոտից իրիկում խոսում եք, 20 տարի ինչքան ֆեյք պատմություն ասես չհանեցիք, տիպը ինքը Աֆրիկայի մարից ա խփել, ես էլ իրա հետ չեմ խոսալ, ինքը վատ նախագահ ա, դուք հասկանում եք երկրների տնտեսությունները, որոնք այդ որսերը ապահովում են, ինչի համար ա դա կատարվում, то есть այն որ առուծ են մեծացնում որսորդության համար, դրա համար դուք աֆրիկյան կառավարությունների դեպ ցույցեր չեք անում, այլ լարամարը են խփեք վրեքները, դիջեք Նիգերիա ցույց արեք, ես ձեր տիրում եմ իսկականից, то լավ պետք է անի, պետք է գյուլի արծիվը, պետք է գյուլի օծը, պետք է գյուլի արցախում գյուլոցի է, թուրքը գալիս է գյուլում ես կյանք, այդա ձևը, ձեր ռամբուլիկներն են որ վախում են, ես եկել եմ Տրիցիկովսկայ գալերեա, չունի էլ ռուսերեն ակցենտ, կոմպլիմենտ եմ անում ռուսերեն ճիշտ ակցենտով խոսալուց, մազերով սենց էլի, մերի բան խանեմ է ինգերուի Տրիցիկովսկայ գալերեայի տնօրենը ու դեմը նստելա, նրանց աչքերը եւս վախվորած էին, մեր զինվորները եւ նրանց զինվորները ինձ աչքերը վախվորած էին, ես ուզում գնամ սահմանի վրա սպիտակ շոր հագնեմ, փամփուշտի զարդեր կապեմ եւ փաթաթվեմ եւ գուրգուրեմ շիխիդների մամաներին, ես ուզում եմ Գանդի արձանը դնել արձանը, որտեվ մարդս Գանդի է, Գանդի է, Գանդի է, սաղ գիշերը ասում եմ դու Գանձ ես, կյան դու Գանդի ես, դու սս գրողուս եվ ծավ եք, արա, իշ Գանդի արձան, արա, Մոնթեի արձան դրեք, ասես ամեն բանի վրա, ասես մայթի վրա, հերթով այդ ես, Մոնթեի արձան, ամեն արձանի կողքս ես մինի Իսկանդեր, չգիտեմ մինի ատոմական, մինի ատոմային ռումբ, չգիտեմ, տենց սիրում թեմատիկը ռազմա հայրենասիրական, իշ Գանդի, Գանդին ի՞նչ արե հայերի համար, Մասը կենտանին իր համար ապրում էր, իմ պետք կուլտուրական բաներ ասեմ, իանեմ Գանդի համար, սիրուն ֆիգուրա սարքել են, Մանդելային էլ, այդպես սիրուն ֆիգուրա սարքել են, ըստ անգլիական գաղութատիրական համակարգի, արժե համակարգերի, բլա բլա լա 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 լա, հա, long live the queen, հա, ասա այդ նպատակով, հա, ես քուինի դեմ ինչ-որ պարտ կունեմ, բերեմ Գանդի, որը բարձանը դնեմ Հայաստանը, որի չանեմ, ի՞նչ արի Գանդին, արևմտյան Հայաստանն է այդ բերը, ինչ է բերում, ինչ եք ուզում ապացուցած լինեք, ինչ եք դուք արել պետության համար, նստել եք առավոտից իրիկուն մարդուկների կլաուզայի գրել, ոբշի կլաուզա գրողների մի ամբողջ համայնք եք ստեղծել, գցել եք սաղ լրատվականներով, մեկը մեկից զիբիլ հայվան, որ ամեն բիսետկա քշողի կբերեն ինտերվյու կանեն, ինչա թե երկու հատ լավ խոսք են ասում, ինչ-որ լիդերի մասին, որտեղ հալների յանըմ թե Փերուշան է մնացել, ամեն զիբիլի կատու կբերեք կդարձնեք ֆիգուրա, այդ ես դու ստեղծել Նիկոլ, առաջնագծում մարդիկ է զովելուց եղել, ու ձեր շուրուպները ձգող չի եղել, շուրուպները ձեր վրից թրցրել է Լևոն Անտեր Պետրոսյան քոր հայվանը, ինչքան այդ սերունդի լրագրող կա, մեկը մեկիցդ կտծրած է, կարա, դու իսկականից պտի ասեմ իսկականից, են Նվերին ես նայում, են Համլետ Ղուշյան ես նայում, են մնացածը չասեմ, դաշեն են դիմադիր դաշտում, դուք վաբշե սենց չունեք, ինչ ասած պետականության զգացողություն չունեք, ամեն զիբիլի կատվի պետք է բերեք դարձնեք, գիտեք իրենք
իրենք ընդդիմադիր նրա գրողներին, մենք որոշել ենք, որ ընդդիմությանը պետք է փայփայել, լավ կարծիքով կա չեք տվել իսկականից, ինչը պետք է փայփայես, ու ընդդիմությանը փայփայելու ձևը այդ ապրիլյան հաղթանակը զրոյացնելն է, ընդդիմությանը փայփայելու ձևը այդ ասելն է, որ քոչարնը սենց չինենց է, իր կինը սենց չինենց է, իր կանոջ սարկած հիվանդանոցը սենց չինենց է, Ղարաբաղյան կլանը չգիտեմ գլոբուս ամանյանի Ой, ես արանքում եմ մի հատ արագի մեջ կպցնենք, մի հատ Վիլնյուս գնանք, մի հատ ցենց գնանք Վարշավա, ցենց մի հատ չի գիտեմ Վիլնյուսի, ցենց արվարձաներից մի հատ գեղում նստենք, ցենց մի երկու հատ ցենց եվրոպական շենքերի դեմ ցենց սալահատիկների վրա անպայման քրչու փալած եվրոպացի բոմժուիների հակուստներ հակած, որ սախ կուրտկեքով փաթաթվում են, բարոսս նայում ես լինկվիզիցիան տեղում, հայլ, անճորնի առանց մեյքափ, ցենց մաս քրչու փալած, կանգնած նկարվում են, իրան գնացել են մեդիագրագիտության դաշտի վերապատրաստման, իրան կտենց հետ են գալիս Երևանում, ատենց մտնում իրանց դիմադիր եւ դիմադիր մամլո միջոցներ ու ցենց զարգացած բան է որ ցենց ոնց ասեմ են եվրոպական հրապարակներում եմ սուվենիրների խանութներում խոսքի բանը Աթենքում ասենք այդ պլակայում վաճառում են ասենք Միկոնոսի ինչ են ասում այդ ալերաղացների թեմատիկայով ինչ որ շարֆ ասենք այդ շարֆը առնում ես կապում ես վզներին գնում են գործի հա ես Աթենքում եմ առել ցինց բան էս ես բանի սովետի վախտ եմ որ ցինց հայս կոշի կամ ցինց Յուգասլավիայից ա բերես վիճակներ էլ օր այդ քաղքիներին ու մեծապատիվ մուրացկաններին ձեր նուտրոյում կարեք այս ես դնեք ու սատկացնեք այս ցինց առանց բախվորած աչքերի մի հատ ցինց մտավոր հոգևոր է ձեր հոգին որ ցես լուիսա լուսան փոփա պատկերացրեք ինքս ես լուիսի ցարքած կալաշնիկովա ինչքան այդ զարազակա ձեր ներսից կալաշնիկովա ես սպաում եք վրեք ներսից գյուլում եք ինչքան ես քաղքենի կեր բան ինչքան օյ փայփայե կնդիմությունը օյ I graduated the AUA ես հենց ես կոմպլիմենտ որտեվ առանց ակցենտ եմ խոսում այդ անտեր անգլերեն ուզում ձեր ակցենտով խոսայեմ որ ցես in 1988 the Soviet dissidents, they started a big volume of complaints against the despotic government of the USSR. And thus, in 1991, we gained independence. Ես ձևի եմ պրեզենտեշն անողները բան, էլի, որ սս գեղերի ձերը գեղն կավ էին կթում բան, սս դաստոյնի ձևի բան, իմա գալս սս նիդաստոյնի ձևի, սս գովերքում են, իրանք ծիպը բան են, էլի, համակարք են պլուզել, էսյան ես վիճակներով, հել էլ ընգել մեյդանները, ու դարձել եք յանում ժուրը շլուխներ, կներ եք էլի, բայց սս յախկարը, ու էս սաղ, էս 20 տարի էս շիլը շպոտը, էս հավվայի բազարները, էս բիսպիցի մինուսիս Եվրոպայի, իսկ իտենց մտածելա կերպ ունեմ բան, ու դտս տղեքը, որոնք իմ կռուգում են ու իրանք իմ սս լավ ընկերներն են բան, սս we're hanging out together, մենք գնում ենք կաֆեներ, ընդեղ գիտես սովագա, ընդեն Նիկոլն է գալի, Նիկոլը ինքը դա մի բան է, որին շմայց ասել է դիշովկա, ու դրա համար ես Նիկոլին շատ եմ հարգում բան, որտեղ ինքը պատր է շմայսի դիմակը, էսյան է յան բան, դուք քաղքա քյարթ եք, արա քաղքենի քյարթերի հավակացու։ Մեկը պետություն չի մտածում։ Ու այս սաղ սենց լծված են, իրանք սենց անկախ լրատվական դաշտ են, իրանք իրանցից ներկայացնում անկախ լրատվական, մեռնեմ ես ձեր անկախ ջանձս կախվեք ձեր անկախ տիրոջ մերը իսկականից։ Այս զարազան պոպուլիզմի, որ ով ասես, ոնց ասես, հելնում առանց իրավական հիմնավորման, առանց գիտակցական բազայի, առանց որևէ ճանապարհ անցնելու, սենց էլի, լիշտ ձեր օրակարգին ծառայող մի հատ եսի ինչ ասեց, ու բերում կցում եք բայդան։ Սաղի ներդրի իրանը գալիս, միտքի ազգ 3 միլիոն, էտ էլ է կոմպլիմենտ, 3 միլիոն չի ձգում, anyway, մի ասել է ասում ենք։ Ապսալյուտնը, ցենց անջատված են ապրում, թե ինչ է կատարվում Իրանում, Թուրքիայում, Ադրբեջանում, հլը մի բան է, որ բացատրում ես, նեղանում են, ասում է խիս Իրանի մասին պատմում։ Տեսար Բոլթենիկով Հայաստան։ Եա, բայց մենք հարցնին չի համար եկավ։ Այդ իկա բիձեն կհելնի առանց քո սիրուն աշկերի համար է եկել։ Եկել է որ հայոց օրիորդների թաղծոտ աչքերը վերստին չթաղցեն, նորից իրենք չլացեն, ինքը ցանկանում է, այսինքն 1.5 միլիոն զոհերի համար ամեն գիշեր լաց լինող հայ օրիորդների աչքերից ամերիկյան սարկած կլինեքսներով այսինքն աչքերը այսպես չորացնել ու ասել միլար հոգից միլար շուտով բաբանկուկա քես գպերե շաքար շոկոլա, ի՞նչ է բերելու, բերելա շաքար շոկոլան, կերակ, համով է։ Ու այս անտեր հայվանը այտենց այս պոպուլիզմի մարազմով լայվեր անում, հասկանում եք, հարգելի լրագրողներ, այս ձեր ստեղծած մոնստր կենթանի, որում դուք ասել եք, ինքը շատ լավ խմբագիր է, բայց ինքը շատ վատ վարչապետ է, ասեմ ինքը շատ վատ ամեն ինչ է,
Իրանից մենակ լավ 10-ով չի կարողել ու այդ պեչատը իր վրա դրելն է նույն ինքը Լևոն Տեր-Պետրոսյան քորանտերը, անտերագույն տերը, որ երբևէ ինքը ունեցել է։ Ու դուք ոչ մեկը չի կարող Լևոն Տեր-Պետրոսյանի դրած կլիշկեքի վրով թռնել ինչ որ ցարքի գրել լավ վարչապետ, ասել Նիկոլ, դու լավ 10-ով չիք ես։ Իրան օգտագործել որպես 10-ով չիք։ Ու սաղկյանք Նիկոլը 10-ով չիկություն անում։ Դուք ասում եք, չէ, ինքը լավ խմբագիր, հա, գրողուսը ցավ է իսկականից։ Ուր ան դե լավ խմբագիր։ Դուք գրած հայրենը կարդում եք։ Դուք դրա գրած բանաստեղծությունները դա, ընդ բանաստեղծություն կա խոսքի։ Բան կա, բայց ստեղծություն 100% չկա։ Ո՞տից գլուխ բանը։ Ու այդ բանը այսօր ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Այդ պոպուլիստ, այդ վիճակը ինքը ստեղծում է Հայաստանի Հանրապետության պատկերը դրսում։ Вы понимаете? Հա, այս քաղքերի լեզվով խոսամ, դից, вы понимаете, sens խոսամ, որտեվ ասում եք, այս աղջիկը sens կոպիտա խոսում էսյանը, որտեվ չեմ ուզում կոտեք, բայց вы понимаете, ինքը որ sens դուրս է գնում, ինքը իր չվերանորոգված ստորին ատամնաշարը, երբ որ բացում է, որ խոսի արցախյան խնդրի մասին, ես արդեն ուզում sens կալաշնիկով առնեմ, այն հոգուց սարկած կալաշնիկովը Նիկոլ, չնգնես ասես, սպառնում եմ իմ կյանքին, չէ կյանք ջան, ես չեմ սպառնում քո կյանքին, ես ուզում եմ քո կյանքը փրկեմ, մեղքես դու ցավը տանեմ սրանց ձեռը։ Քեզնից մոնստր են սարկել, իրաց կարճամտության հետևանքով, իրենց քաղքենիական, եսապաշտական, մեծապատիկ մուրացկանների, բավական պետք է սաղ երկրում կարանտին հայտարարել, ինտերնետ լույսերը անջատել, ասես մոմը կբռնեք, ֆուջիկայի վրա ոտերներից կդնեք, այն հիմա երևի գարունը արդեն գալիս է ֆուջիկայի, կարիք չունենք ազյալներով փաթաթվելու, կարիք չունենք, բավական մալինայով բանը, վիշնեի վանենիով չայերը տենց դնում եք, այն 90-ականների, այս սուխարիկները տապակած ընձ սոյայի ձեթի մեջ բան, վրան շաքարի փոշի այսպես ցանած, կրտկրտացնելով, սաղդ կարթում եք մեծապատիվ մուրացկանները Հակոբ Պարոնյանի, որտեղ իսկականից էլի Չնայած ես մի անգամ կարդացել եմ, այսպես մնացել եմ, այսպես տատուիրովկա է եղել Պարոնյանը ուղեղից մեջ, այսպես էլի սաղ մեծապատիվ մուրացկանների սաղ էպիզոդները, այսպես տատուիրով ուղեղից բացեք, մեջ այս տատուիրովկա մեծապատիվ մուրացկանները եղած ոչ միայն իրանք, ընդղլիկը դա տատուիրովկա կա, բայց կոնկրետ այս մեկի մասին է խոսքը։ Դուք ո՞նց կարաք մորան, դուք չեք տեսել ինչ կերպար եք ստեղծել։ Այդքան կորեկ, այս գիտեմ որ կորեկտը կորնա ձեզ ստեղծել, բայց ի՞նչ անենք այ մարդ, երկու աչքերով նայեք իրադարձությանը, ձեզնից որոշները պետք է 4 աչքով նայեն։ Դուք բոլորը ձերից գաղափարախոսության համեմատ, ձերից քարոշչության համեմատ, պետքա ձեր բոլոր տանիքներից գորայիք Նիկոլ հրաժարական տուր։ Նիկոլ Հերիկա էշություններ դուս տաս, Նիկոլ դու երկու կոնտրաբանդիստ անդեր ձակնեն, հավքվեք ստոս ռադներդ քաշեք։ Կնի կտա թորադը քաշի, բայց ոչ թե ոչ, ոչ թե բոլոր ֆոնդերը վերցնի։ Այտենց բան եղել է Անուլ ջան։ Ուրեմն զանգում ես Բատուրինային, Բատուրինային երևի չգիտես ով, հա, բայց ինքը այտենց լիբերալ ժուրնալշլուխների այտենց առնել տվոցի չուներ, ինքը այտենց գազան ծյոթեր կյանք։ Ու դու բաբշիտը սխալ տեղ ես պրակտիկան անցել ու բաբշի սխալա դրիցիկովկա գնալը, հասկանում ես այդ առումով։ Դուք պետք է իշխանության գալուց առաջ միտեղ տեղորոշեիք Լուշկովին ու իր կնոջը, որը դասել Լուշկովը չդարավ, ինքը դες Բատուրինային մնաց կյանք։ Ինքը զուգարանի թղթի թագուհի է դարել, հասկանում ես, իտա կարիերայի առաջին գիծը եղել է սաղ Մոսկվայով ու Պադմոսկովիայով, հետո էլ ամբողջ ռեսպուբլիկայի սահմաններով, ինքը սենց տուալետի թուղթը կարելևա տուալետնի բումագի կյանք, հետո ատիս տուալետի թուղթը զարգացել է, դարձել արդեն լիքը բաները, թվում նաև թերթեր, որտեղ դուք դեմ չեք լինի դեն զրպարճական հոդվածներ գրեք եւ այլն եւ այլ, այ իրանց երբ որ ինքնին էր այտենց քաղաքապետ, որ այտենց մի քիչ Սաբյանինի кайֆերով, բաբշե այտենց սխալները իրականացնում են երբեմն Մոսկվայի քաղաքապետները, իրանց թվում է, որ իրանք հլը այտենց սա մի հատ ապե դուք տեսան, շմ Я бабушки ушёл, я дедушки ушёл, на-на-на-на-на, с Путиным банից կանեմ, բայց պապի Կրեմլ կնստեմ, ախպեր, Մոսկվան իմնա։ Ոնց էլի Մոսկվան իմլնի, Կրեմլը իմը չլնի, բան։ Ու տենց ամենը իրականիկը Լուշկովին ասում, այն որ դու գրել էիր է բանին, Էրդողանի կնգավոր նամակ էր գրել ասելին։ Գիշերը, գիշերը երբ որ դու քնում ես կողքի, ես խնդրում եմ, ձեր ամուսնուն ասեք, որ Սիրիայում Ես արևելքում երբ որ բոմբեր եք շպրտում, կարեք ինձ շպրտեք, ասենք Ղամիշնի վրա բոմբը, եթե շենքի երկրորդ հարկում հայ է բնակվում, բայց երրորդ հարկի ձախ կողմ, երկրորդ հարկի աջ կողմ հայ է ապրում, երրորդ հարկի ձախ կողմում քուրդ, իսկ առաջին հարկի աջ կողմում սունի, բոմբը այնպես պետք է մարդասիրական ձևով, լիգիտիմ բոմբերը, լիգիտիմ պատերազմները, ոչ այն քղ ապրիլյան պատերազմի, ոչ լիգիտիմ փամփուշներն ու ռումբերը, այդ բոմբը այսինքն սիրուն պետք է ինձ իջնի, խփի եւ ոչնչացնի, Именно
քրդական ընտանիքը ու խնդրում եմ առանց ձայնի, որտեղ գիշերը հայ երեխեքը քնած են ելնում երկրորդ հարկի աջ կողմի բնակարանում, այնտեղից այտենց քերեզներով կամած-կամած այտենց իջնին առաջին հարկի աջ կողմի շիաների տնին, այնտեղ սահին այտենց փչացնի, այտենց մի բեր ժողովուրդ պայթեցնի, հայրը այտենց փուփուշ-թութուշ քնած լինեն։ Ես խնդրում եմ, հանուն բբրիչներ, հանուն խաղաղության խմբավորման, որը դառնալու է աշխարհի թիվ 1 կուսակցությունը, բոլոր կանայինք դառնալու են Լիսիստրատի, չկրերես, դա կոմպլիմենտույս Լիսիստրատի, ցավտամ Լիսիստրատին կարծես դա ճշտություն չէր գրի։ Հա, բոլոր կանայինք սկսեն իշխելու ամենուրեք իրենց տներում, իրանք բոլորը կլինեն իրանք տղամարդկանց գլխավոր ասիչը, ոնց ասեն, ըտենց էլ այդ մարդու ոնց է կվարվի այդ մարդու կրակ վարիջը, ճմես վիճակներ։ Այս վիճակների մեջ ինքած որ ըտենց նամակներ էր գրում Էսյանը, իան ըտենց բաթուրինային կգրեիր։ Կասեր կյանք, դու կոնկրետ ասի չես եղել, ինքը ասի չէր ջոգում, ինքը Լուշկովին գիշերներ ասում էր։ Լուշկով ջան, բայց ատանելու բանակ կյանք, ասենք սա Մոսկվան կոննը, բայց Կրեմլում չենք քնում խոսքի։ Ասենք ես Մոսկվայի քաղաքապետի կնիկն եմ, բայց ես խի ասենք, ինչի Կրեմլին ընջաններից մեկում ես քնած չեմ, ասենք ես վատյոց եմ, ինք իսկականից վատյոց էր, դաժե դու իրա կողքը ծիտես կյանք էլի, բայց ես եթե ձեր օրանք ընգնեմ, ձեզ ինձ ոչ մեկ ծիտ չի, դուք են մի անգամից ագրավ, սորի երեխեք ջան, բայց հիմա ինչ անենք, ատա ինձա, բայց ինքը տես լսնում էր էլի կոնկրետ մարդու ուղեղը, բայց դու նա լտես, ոպե տուալետի թուղթն էլա իմս դարձել, այդ թուղթը, որի վրա Կրեմլում գրում են, այդ էլա իմնը, գրիշները են քո ասած է, որ գրիչ դա կոռուպցիայի բնավ, գրիշներն էլա իմը, ոպե պատուան մաքրողները Կրեմլի, դրանք էլ են իմը, հավաքարարները, որ մտնում են Կրեմլ, վերցնում են այդ խալիները, այսպես մետրերով այսպես թափ են տալի, չփխում են, լվում են, այդ հավաքարները դաժե իմն են ասում, արա բայց Կրեմլը իմը չի, հա Լուշկո, էսի կյանքը, որ մենք ապրում ենք, հա Լուշկո, տղա ջան, հա դու էլ այդ կեպկեն դրած ֆռում ես Լենինի ձևով, ասես խոսում ես Սեսյանեն, սքան փորով, սքան բողազով, սքան թշերով, վիզիտ արդեն չի երևում, ես խոսում ես Սեսյանեյան, մեռակ չաղանալով այն մարդն ասում է, կերանք, ինքն էլ կնինք նեփո, հա, կստացի, այն էլ աղբեր ուներ է կյանք, մինչև հիմա էլ ունի, աստված իրանց պահի, իր աղբորն է պահի, քո աղբորն է պահի, բայց մի անտեր ձակել ընդեր, էլ դու սուս։ Հետո ասենք, որովհետև այդ որ տուալետի թուղթը, այն մի թուղթը, այն գրիչը, պատուան մակրողը, հավաքարարները, խարի լվացողները, արա դրանք է խարի լվացողները, ինչ օգին, այդ դրանց էս որ սաղին հավաքումա, ու սենց արդեն այնքան բիզնեսները արձանագրել, որ արդեն իժուստին է, էլի արդեն էս մի քիչ ամոթելա բան, էլի հարկային մարկային գալիս ասում է, դե ճոշ ջան, ի պրինցիպի սաղ կոննա, բայց մի երկու տեղը ձևի համար գրի, որ կոնը չի, էլի ասենք, թե ապա մի հատ անտեր ձակ, մի հատ անտեր մնացած ծակից, մի հատ զանում է մեյդանը, գցում ասում է, կյանք, արի ես մնացած բաները քո վրա եմ գրելու, կամազների գործ, ավտոբուսների գործ, ոբշմ, դե չգիտեմ, ավտոմոյկաների գործ, մի երկու հատ բենզակալոնկա ցավը տանեմ, նավթի գործին գործին չխփենք, բայց ոբշմ, դես մի հատ անտեր ձակ էին կոնը, դես սիրուն նամակ կգրեր, դես սիրուն կպատասխաներ, կբացատրեր, ոնց է Մոսկվայից դեպի Լոնդոն փախուստ գործելու ամենատրավաբանական ճանապարհը, անտերձակն է հետները կյանք, ոչ մեկ չի փչացել, ոչ մեկի մազից մի բան չի էսպես բան եղել, հասկանում ես, ու դրանից վիճակ չի, որ խոսքի Վանեցյանի ռուսական վերսիան, խոսքը գնա Լուշկովի ու Բատուրինայի կողքը նստի այդ չայ խմելու, գիտե թե Հռոմում կամ Լոնդոնում Էսյանեն են ասած, «Իքներեք, իսկ կարող եք տենց մի չգիտեմ, մի 50 միլիարդ ռուբլի էլ երկրում թողեք, էլի գնում եք, ջանդամին գնաք, սկաթյուրտի դարոգա, էլի մի թողեք երկրին, էլի, դե տեսեք էս փուփուշ թոշակառուները, փուփուշ մանկատները, փուփուշ բանակը, էս կոմենկոն, որտեղից էս փուփուշ դուտուժը տես թալանել է Էսյանեն ասած բաներ, հասկանում ես, եթե կա կանք, կա ճանապարհ ցավը տանեմ, կարան քեզ ցույց տան, այսինքն ուր եմ բերում հասցնում այս ամբողջ խոսքը, բերում հասցնում եմ նրան, որ ժամանակն է ծյու-ծյու, անուլիկ ջան, ծյու-ծյու, ժամանակն է, հասկանում ես, դապադիտ եք արել սաղի սարը, որովհետև ոչ մի բան չեք անում, սաղ քանդում եք, արտաքին քաղաքական դաշտում վաբշե պիսպրիդելը, հասկանում ես, ոչ մի ձեզ բանի տեղ դնող չկա վաբշե, ու այդ խայտառակությունը, որ ասենք Ռուսաստանը Լյուբյանկայի մակարդակով քո աղբոր վրա խժում է, հասկանում ես, այդքան եթին վիճակ, այդքան մեծապատիվ մուրացքան վիճակա, ու եթե լրագրողները ուզում են այտենց մի քիչ ավելի ինքնահաստատվեն Հայաստանում, փորձեք ստեղծել, կերտել այնպիսի կերպարներ ձեր առջև ընկած այդ մատերիալներից, դուք ունեք այտենց, յանում դուք լրագրողներն եք, բայց ես լավ ռեժիսոր սատկում եք, էլի բան այտենց, սրանք կբերենք մարդ կսարքենք, սրանք կբերենք կպչասնենք, սրանք կբերենք սրա վրա հարցակում բան կանենք, այս անես վիճակների մեջ, հասկանում եք, ստեղծեք մի հատ այտենց որակի քաղաքական դաս, քաղաքական գործիչների դաս,
որ դրանց ֆոնի վրա ձերն էլ է տենց բարձանում, ամեն բիսետկա քշող մի բերեք, էլի տենց դարձրեք ձեր տաղավարի հյուր, ասենք ես չեմ կարա նույն տաղավարում բիսետկա քշողն ա եղել, ես եկամ ասենք ձեր հետ խոսամ, այդ զզվելի վիճակա, չի կարելի, այդ աուրաները պետք չի խառնել, էլի Ո՞տո ձեր կլասն է բարձանա ու մեր պետության վրա Լուբյանկայի մակարդակով ինչ որ սիգարետի կոնտրաբանդայի որակով մի հատ մեր վրա չղժան։ Այն որսից արդեն նստած մտածում ես, ասում ես Երանի Սամալոտի մեջ զենք կլներ իսկական։ Հորս արև։ Գոնե մի հատ սենց արժանապատիվ բան էլի գնալ գնալ ախպեր ջան, գոնե սենց ասենք, «Արա, արա հրաչը զենք էր ուզում վերած լներ Հայաստան, հալալա հրաչինը թողեք մեր զենքեր, թողեք, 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 թողեք բան»։ Էսյանս վիճակը հենց պաշտպանենք այդ անտեր հրաչ, sorry, տիրով հրաչին։ Բայց, հա ժուրնալիստներ ջան, ի՞նչ եք մտածում։ Չեք մտածում, որ պետքա մարդուն այտենց արդեն իրա էգոն չլցնենք, ու ասեք, որ ջանիկս, հերիքա դու գաս հարցակվես ընդդիմության վրա, հերիքա այսինչ անես, այնինչ անես, սիրուն ձևի, հավաքում ես քո պիրաշկիները, ու քո գինին դնում ես ամբյուղի մեջ, դեպի ասում ես, որ դու չարկայելը չես, այլ դու անմեղ հրեշտա կարմիր գլխարկիկն ես, հայ ժողովրդին ասում ես, իմ տատիկը շատ խիստ հիվանդ է Լոնդոնում, ես պետք է գնամ այս մութ անտառով, որպեսզի այս պիրաշկիները եւ այս առողջարար գինին տանեմ հասցնեմ իմ տատիկին, օքեյ։ Ես ձևի սիրուն բացատրում եք, ինքը դուս է գալիս լայ, ասում է՝ «Я устал, я ухожу»։ Ես էլ չեմ կարա սատկել եմ ես ամեն ինչից, պրինցիպի ինքնա սատկել ես, բայց ի՞նչ անենք, սատկի, սատկել եք ամեն ինչ։ Հավաքում այլում գնում եք։ Նշանակում է ճգնաժամային միջանկյալ կառավարություն, մի վախեցեք, իրա միջազգային լեգիտիմությունը ոչ մեկ ասկացի տակ չի դնի, կորոնավիրուսը բոլոր ամբռնումով կմոտենան։ Կազում եք կոալիցիոն ճգնաժամային կառավարություն, կազում եք կոնսենսուսային, կոնսոլիդացված ճգնաժամային կոալիցիոն կառավարություն, ու սկսում եք բոլոր սրանց քանդած գործերը դզել, շտկել այնպես, որ ժողովրդի մեջ ոչ մի սոված երեխա գիշերը չգնա քնելու այսպես դատարկ փորով։ Այ այս ձևով պետքա լինի։ Մի մտածեք, որ միջազգային շրջանակներում ճգնաժամային միջանկյալ կառավարությունը կամ ժամանակավոր կառավարությունը միջև արտահերտ ընտրություններ նշանակելը կընկալվի որպես ոչ այդքան լուրջ։ Քո իշխանության լրջության մակարդակը թելադրվում է այն անձանց որակի շնորհիվ, որոնք ընդգրկված են այդ կառավարության մեջ։ Աման Լոնդոնից կեր խեղճի, այնտեղ ինչքան խոճուճ պուդել ասես չկա։ Sorry, Աննա ջան, բայց հարամ է սարը, արդեն էլ չեն կարում։ Ինչ էշություն ասես չարեցի գոբշում։ Վերցրեք կոալիցիոն կառավարություն այնպիսի անձանցից, որոնք երբ որ դրսում խոսում են, ներսում քո սիրտը չի դդխկում, որ հեսա մի հատ էշություն է անելու, հեսա մի հատ ապուշություն է դուս տալու, հեսա, չգիտեմ, ձերքը մորուքովա չորացնելու, հեսա հետույքնա քորելու, հեսա Ալիևի հետ էշեշ դուսա տալու, ոնդեղ չգիտեմ, Տիգրան թակավորի մասին, Տիգրան մեծի մասին, հեսա նստելույա լոսի հայրի դեմը, ասի որ հայ հոգևորականությանը ծնկիա բերելու, հեսա նստելույա Միլանի հայ եկեղեցում գորգրա հայ կնոջ վրա իրան հարց տված, հետո քաղաքավարի ու մեղմիկ ժպտա ադրբեջանցուն, որը մտել է հայ եկեղեցի ու հայտարարում է, որ հայ ցեղասպանությունը արել չգիտեմ Խոջալիում, ինքն էլ էշեշ յանամ թե պատասխանի, իբր թե տակից դուս գավ։ Պրինցիպը ադրբեջանցին չպետք է մտնի հայկական եկեղեցի, քանի դեռ հայկական եկեղեցին Ադրբեջանում ենթարկվում է հարցակումների, նույնիսկ հայ չլինելու դեպքում։ Այնպիսի մարդիկ, որոնք արժանապատվությունը երկրի գետնով չեն տալիս, ու Միքայել Մինասյանը ըտենց մարդը, Ռոբերտ Քոչարյանը ըտենց մարդը, Սերժ Սարգսյանը ըտենց մարդը, ամբողջ ադեկվատների խմբում իրանք բոլորը այդպիսի մարդիկ են, իրանք հայրենանվեր մարդիկ են, դաշնակցության ամբողջ երիտասարդ թևը եւ ոչ միայն երիտասարդ, իրանց նոր բյուրոն, նորանշանակ, երիտասարդ լիդերների ամբողջ այս բույլը, մեկը մեկից որակյալ ԲՀԿ-յում, մեկը մեկից որակյալ կադրեր, կոալիցիոն ուժը թող կազմվի, ոչ ոք աշխարհում իրենցից չի խորշի, դրա դարդը մի արեք։ Իսրայելում անցյալ շաբաթ որոշեցին, որ կորոնավիրուսի պայմաններում չի կարելի 4-րդ անգամ վերընտրություն նշանակել։ Չունի պետությունը այդ ռեսուրսը, բոլոր առումներով չունի այդ ռեսուրսը։ Այդպիսով որոշեցին երկու հակնդեմ ուժերը, իրար ատող ուժերը, ինչև ուղնուցուցը, քանի սերունդ իրար ատող, իրար միս կերած ուժերը,
ստեղծեցին ճգնաժամային կոալիցիոն կառավարություն երկու հիմնախնդիր լուծում տալու համար, անմիջական լուծում տալու համար։ Մեկ խնդիրը ներքաղաքական, թիվ 1, կորոնավիրուսի դիմակայումն է, երկրորդը օգտվելով Տրամփի էշություններից, այս իբրև թե դարի գործարքի հնարավորություններից, որտեղ կա մի հատ փուճուրիկ իրավական ֆորտը չկա, ըստ որի դու կարող ես լեգիտիմացնել 1967 թվականից ի վեր քո ստեղծած բոլոր վերաբնակեցված տարածքները, որոնք թեկուզ եւ ՄԱԿ-ի 10 միլիոն ու անվտանգության խորհրդի 10 միլիոն, չգիտեմ, քանի հատ ռեզոլյուցիա հայտարարում են ոչ իրավաչափ, դու կարող ես այս պահիդրության քո արտաքաղաքական վեկտորով դրանք լեգիտիմացնել, այդ վերաբնակեցված տարածքները հայտարել Իսրայելի տարածք։ Գոլանի բարձունքները վերցրեցին, հիմա աչքները Հորդանանի հովիտի վրա է։ Գերմանիան էլ իրանց դուդուկ տակ, ոնց իրանք ուզում են, այնպես պարում, որովհետև շանտողություն արա Գերմանիան իրանց հանդեպ։ Ու Հեզբոլլային համարում է տերորիստական կազմակերպություն։ Լիբանանից է կարող ինչ-որ բան փոքեն։ Ես դա չեմ ասում, որ իրանց գովան։ Ես ես ասում եմ, թե ինչ է նշանակում հանուն ազգային ռազմավարական նպատակների, թե ներքաղաքական եւ թե արտաքաղաքական վեկտորով միաբանվածություն, մասնագետների համախմբվածություն, ոնտեղ չկա իրար մեջքի հետևից նագլի ու էշավարի լայվեր անելու դիշովկա, չկայացած տղամարդկանց կողմից էշ, ինչ որ կանանց հասցեին էշություններ դուրս տալու աբսոլյուտնը եզական կուլտուրա։ Այդտենց բան ընդդեմ չկա։ Անտեղ միաբանվածություն նշանակում է միաբանվածություն։ Անտեղ միաբանվածություն չի նշանակում գազ գլազոկից նայես, երկու բաս սովորես, հետո գնաս օգտագործես, причём նաև որոշ դեպքերում օգտագործես հենց այդ անձի դեմ, ումից սովորել ես։ Այդտենց էշություններ ընդ չի կատարվում։ Իսկ քանի դեռ մեզանում կատարվում է իր տակ փորոցի, մեջքից դանակ կոխոցի եւ այլն եւ այլն, մի սկսեք ասել, մենք հանուն ազգի, մենք հանուն գաղափարի դուս ենք եկել փողոց, մենք մերժում ենք Սերժին, ով որ չի մերժում Սերժին, ինքը չի գիտեմ ինչ է, ես չեմ մերժել Սերժին, ես ոչ մեկի չեմ մերժում, ես Նիկոլինը չեմ մերժում, ես իրան ցույց եմ տալիս ժողովրդավարական կիրթ ու գրագետ ճանապարհը, թե ինչպես անկարողunak կառավարությունը պետք է ունենա իսկապես ժողովրդավարական հասկացություն, թեկուզ եւ երկու անգամ Փարիզի լաֆայ պայստ կկատարելուց հետո նստի ու գեղեցիկ հայերենը օգտագործի հրաժարական գրելու համար, որովհետև դա է ճիշտ ձևը, ոչ փողոցայնությունը, ոչ ձեր հելնեք հրաπαրակ փակեք իրար վրա գոր գրակ ինքնա հաստատվեք ու չգիտեմ ինչ, ով որ գորալա ուզում գնացեք առաջնագից գորացեք թրքերի վրա, մի գորացեք ձեր հայրենակիցների վրա, դա էշի տողությունը, հերիք եղավ, բոլ եղավ, ձեր պարակտվածությունն էլ, ձեր ամեն ինչն էլ։ Խելոք սիրուն միտեղ փակվեք, էջ միացնում, ունեցեք այդ հոգևոր հասունությունը ձեր մեջ։ Չափահաս եք, ուզում եք ասեք չափահաս կայացած գործիչներ եք, պահեք ձեզ չափահաս հասունացած գործիչների պես։ Ոչ թե սրան նրա այսպես ջայդ ու պապա փնտրող գործիքների պես։ Երկու քոր կոպեկի համար հելնեք իրար վրա, ինչ շան լապասես կա, որ թափեք իրար վրա։ Ոչ մեկը այդպես բան չի ուզում։ Ոչ մեկ ոչ Նիկոլի վատն ուզում, ոչ այսինչ ընտանիքի վատն ուզում, ոչ այն ինչ ընտանիքի վատն ուզում, ոչ մեկ ոչ մեկի վատը չպետք է ուզի։ Մենակ իրար լավը ուզեք, իրար լավը մաղթեք, սաղ տեղ եք ընկնի, բայց շատ դժվար բան եմ, չի ասում։ Ատեղից խեր չկա, չէ՞։ Խերը ուրիշ տեղ է։ Anyway, ուզում եմ ասեմ, հանուն ազգային շահի, եթե իսկապես դուք հասկանում եք այդ ազգային շահը, ինչ է իրանից ենթադրում, ցեղասպանության պահանջատիրության իրագործումը դրա շղթայական կապով հաստատելով Արցախյան երկու հաղթանակների հետևանքները, դրանց նաև պահանջատեր լինելով, պահանջելով սահմանների ճանաչում միջազգային հանրության կողմից, Արցախի անկախ հանրապետության ճանաչում, ու ոչ, ես չեմ գտնում, որ Արցախը Հայաստանի մարզը ու պետքա սորոսի ծռերը ինչ որ իրավական ֆինտուֆլուշկեքով մեզ Ամերիկայի թևի տակ մտցնելով փորձեն աշխարհին եւս 100 տարի ինչ որ էշություն, եզություն բացատրել, այդպես չի, միջազգային կառնակարգը կա, դրվածը բուն արցախցին զբաղվելա բուն Արցախի անկախության գործընթացով, Կիպրոսնելը անկախ, Հունաստաննելը անկախ, իրանք շատ լավ ապրում են։ Ով որ չի ընդունում, որ իրանք շատ լավ ապրում են, ես հրավիրում եմ ապրել Կիպրոսում, որ դուք հասկանաք, թե ինչքան լավ են ապրում կիպրացիները ու հույները առանց իրար քվրտելու, առանց որևէ ձևակերպությունների։ Ու հետո ունենալ շարունակաբար Սփյուռք, Հայաստան, Արցախ, երկխոսություն, շարունակական, շարունակական, ինչքան շատ խոսանք, այնքան իրար շատ ավելի կհասկանանք, ամեն ինչ տեղը կընկնի։ Սկան բան։ Շատ մերսի, որ լսեցիք։ Ուսում եմ, ոչի բան չմոռացա։ Երկու լայվը նայեք, լավն է։ Սկզբի մասը մի քիչ այնպես խնդրում եմ Վենետիկ տվի վրա, որտեղ ռուս լիբերալների գլխին այնպես սարկվում, հա, շարունակվելու է սարկվել։ Հա, Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական դաշտում Կրեմլի
անհանդուրժողականությունը այս լիբերալ ատակաների հանդեպ ունենում է իր որոշակի ռեզոնանսները նաև Հայաստանում, կունենան նաև Ադրբեջանում, ունենում է նաև որոշչապով Ղազախստանում։ Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ շատ ժամանակային առումով շատ ճիշտ ու գրագետ է մեր ընդդիմության միաբանությունը, միավորվածությունը, ես տեսնում եմ այդ տենդենսը։ Ես չգիտեմ, մի քանի շաբաթվա կամ 1-2 շաբաթվա գործ է, մայիսի 8-ին պետք է Ռոբերտ Քոչյանի գործը լսվի, շատ հետաքրքիր է, Թավշյա զարազնի իշխանությունների կողմից այդ զարազնի որոշում կայացնելը, մայիսի 8-ը Շուշի ազատագրման օրն է, ու իրանք Շուշի ազատագրման օրը նշանակել են, որ Ռոբերտ Քոչարյանը նստած լինի դատարանում ինչ-որ նստարանի, ախորժակի քացա հայվանի մեկը, եթե դուք փորձես այդպես վարվել մեր հերոսների հետ, ու դու ոչ մի էշություն չես ստորագրելու, դու ոչ մի հող չես հանձնելու, որտեղ դու կարող ես խոսխանձողի շուստրություն ունես գեղցու, բայց դու չունես հայ ռազմավարական շահերին ծառայելու հմտություն, հերանեկարություն և հավատք, այդ ամենը կարևորն է, ու դու դրանից չունես, եթե դու դրանից չունես, Արցախից չխոսես, բաբշե մի խոսա, դա ավելի լավ, այսքան քիչս խոսում ենք, շատ ենք քեզ հարգում, այ հիմա իսկականից վսյո, այսքան բան, մերսի շատ, լավ եղեք, լավ զգացեք, ուժեղ, մարտունակ, ամեն ինչ լավ է լինելու, հաջողություն ձեզ, պակա։